Բարդ սիրելի բարեկամներ, հին հայկական խոսքը չկա չարիք առանց բարիքի։ Այս ընթացքում, երբ մենք բոլորս ստիպած եղանք այդ կորոնավիրուսի պատճառով մնալ տանը ավելի շատ, քան կարող ենք լինել դրսում, այն հարցերը, որոնք ընթացքում կուտակվել էր, անկեղծ ասած ինձ մոտ, ես մտածեցի, որ դրանց հարցերի պատասխանները գտնելու ժամանակն է, ու մտածեցի, որ այդ հարցերի գտնելը իմ անձամբ մենակ ուժերից վեր է։ Եվ ես փորձեցի այդ հարցերի շուրջ զրուցել իմ ընկերների, ծանոթների, մտերիմների, այն մարդկանց հետ կոնկրետ, որոնց ես շատ գնահատում եմ, որոնց հետ առիթ չունեմ ամեն օր զրուցելու, կիսելու թևաները իրենց հետ, և որոշեցի հերթով զանգել, խնդրել, ժամանակ հատկացնել, զրուցել կոնկրետ թեմաների շուրջ, որոնք ես համարում եմ գոնե ինձ համար կարևոր։ Եվ կարծում եմ, որ թեմաները կարևոր կլինեն ոչ միայն ինձ համար, ձեր համար նույնպես, թե ոչ կարևոր գուցե և հետաքրքիր, ամեն դեպքում, դե ինչպես է պատահում սեզ դեպքում, ընկերներ են գալիս, չէ, օգնության։ Ընկերներ, որոնց հետ դու շատ բաներ կիսել ես, շատ բաներ լսել ես, սովորել ես, և էլ ես ուզում սովորել։ Այդպիսի մի ընկեր և շատ թանկարժեք մարդ իմ կյանքում, դա Բարսեղ Թումանյանն է, մեծ երգիչ, չգիտեմ ինքը շատ ավելի մեծ հայրենասեր է, թե մեծ երգիչ, չգիտեմ ավելի շատ ինքը մեծ գիտակ է մեր պատմության, թե ավելի շատ մեծ երգիչ է, չգիտեմ ավելի շատ ինքը մեծ գիտակ է այս համաշխարհային գլոբալ շարժումների, թե ավելի ինքը մեծ երգիչ է, երևի բոլորը միտեղ, բացառիկ ազնվորություն, և ես որոշեցի ինձ շատ հուզող հարցերի շուրջ խոսել առաջի հերթին իր հետ։ Եվ հաջորդիվ մենք ունենանք այլ ընկերներ, այլ զրուցակիցներ, որոնց հետ խոսենք մի շատ կարևոր թեմայի մասին, որը ինձ մոտ կվերնագրվի այսպես, ինքնաճանաչում։ Ինչ է մեզ պակասում մեզ անձամբ որպես մարդ և մեզ ընդհանուր վերսած որպես ազգ, հասարակություն։ Կարծում մենք բոլորս ինքնաճանաչման խնդիր ունենք և ամեն դեպս ինձ այդպես է թվում, և այս կոնտեքստում կփորձեմ ես իմ զրուցակիցների հետ զրուցել և փորձել ստանալ պատասխաններ։ Եվ իհարկե ոչ միայն այս մասին, բայց ինչի մասին որ կխոսենք, նպատակը լինելու է միայն մեկը, հասկանալ ինչ է կատարվում է շուրջը, պարզել ինչ պետք է անենք մենք, ինչպիսին են մեր հնարավորությունները, ինչ պարտականություններ ունենք մենք անձամբ մեր նկատմամբ, մեր նեղ շրջապատի, ընտանիքի, և ինչպիսին է մեր պատասխանատվությունը և դերը հասարակական կյանքում։ Նախ եւ ամենաակտուալ թեմային մոտենանք։ Հիմա ենթադրում եմ, որ Ղազախստանը, որտեղ որ դուք աշխատում եք, այնտեղ նույնպես կարանտին է, թե կարանտին չի ես կորոնավիրուսի հետ կապված։ Ղազախստանում բնականաբար էլի կարանտին է, չնայած ես հիմա գտնվում եմ Հայաստանում։ Եվ շատ ուրախ եմ, որ կարանտինի պատճառով մեկ ամիս ավելի պետք է երկարի մնար այստեղ։ Եվ բնականաբար Հայաստանում ես պայմանագրով եմ և գնում գալիս եմ, այնպես որ ճիշտ է, իհարկե հարցի մեջ կա էական մոտեցում, որ ինչպես են կարանտինին վերաբերվում ղազախները, Ղազախստանի կառավարություն, և ինչպես մեզ մոտ։ Պետք է ասեմ, որ նրանք ավելի կատարածու են, առանց մտածելու անում են այն, ինչ որ պետք է անեն, դա կարևոր է ժողովրդի համար, թե կարևոր չի, օրենքը միշտ մտածում է, որ օրենքը հետևում է կարևորությունը ժողովրդի շահերը պահպանելու համար, կամ առողջությունը, կամ եւ այլն։ Չնայած ես տեսնում եմ, որ ինչ վերաբերում է կարանտինին, որոշ երկրներ ասում են, այո, մենք անում ենք, մենք հետևում ենք, բայց ունենալով իրենց փաստերը, իրենց որակավորված արդեն իրականությունը, նրանք ավելի ընդառաջ են գնում ժողովրդի շահերից ելնելով, այսինքն չեն ճնշում մինչև վերջ, չեն հասցնում դանակը ոսկորին, որովհետև կարանտինը կարանտինով, հասկանալի է, որ այդ մտածելակերպը, որ եթե դու հիվանդես, ուրեմն ուրիշին է կարող ես հիվանդացնել, բայց այստեղ եթեները այնքան շատ են, որ հասարակ օրինակ ձեզ ասեմ, ենթադրենք Երևանում արգելված էր մեկ տաքսիով, ենթադրենք, որպեսզի երկու հոգի լինեին, բայց այս դեպքում որտեղ է երկու տաքսիով երկու հոգի են գնում տարբեր, այսինքն վարակելու հնարավորությունները կրկնապատկվում է, բայց նրանք շուտ հասկանալով փոխեցին, ասին լավ, ոչինչ, մեկ տաքսիով եթե ընտանիք է, միասին գնա։ Ուզում ասեմ, տեսնում եք, այսինքն ճկուն էին վարվում, և քայլ առ քայլ տեսնում ենք, որ անկախ նրանից ինչպիսին է օրենքը, որտեղից է այդ օրենքը, որտեղից են ստացել այդ հրահանգները,
տեղում սկսում են հիմնվելով բանականության վրա անել քայլեր, ճշտումներ։ Դա հաճելի էր եւ հուսամ որ հասկանալով որ չափ կա իհարկե ժամանակի մարդկանց հնարավորությունների այսինքն ֆինանսական բյուջեն որքան կհերիքի եւ հուսամ ամեն ինչ կանեն որպեսզի դարձյալ նոր թթվածին գա եւ մարդիկ սկսեն աշխատել։ Օրինակ այստեղ Նյու Յորքում մարտի 12-ից արդեն ես առավոտ գնացել եմ Նյու Յորք ֆիլհարմոնիկի փորձին, որտեղ Գերգիևն էր Նյու Յորք ֆիլհարմոնիկի հետ, մածուել պետք է լագինը։ Փորձը եղավ համերգը հանեցին։ Հա, 12-ին։ Մարտի 12-ին երբ փակվեց Աստանայում թատրոնը։ Այ, չեմ հիշում, որովհետև ես արդեն Երևանում էի։ Ես եկա Երևան, որտեղ ամսի 30-ին ես համերգ ունեի այստեղ։ Եվ աֆիշան կախված էր արդեն օպերայի թատրոնում։ Բայց ես մարտի 15-ին դրա Երևան։ Մարտի 15-ից փաստորեն Երևանում եմ։ Շատ լավ։ Երկու բառով կասեք մոտավորապես մեր ունկնդողներին կամ դիտողներին երևի հետաքրքրի համակարգային տարբերությունները մեր օպերայի թատրոնի, որին դուք շատ ծանոթ եք, եւ այն թատրոնի, որ դուք ղեկավարում եք։ Եվ կձևակերպեք ձեր պաշտոնը ավելի դիպուկ։ Ասեմ, ուրեմն Ղազախստանը ունի երկու անգամ մեկ երեք թատրոն կարելի ասել, որից երկուսը բավական շատ լուրջ աշխատում են, շատ լուրջ։ Մեկ Ալմատայում, որը ամենահին թատրոնն էր եւ ամենանոր թատրոնը, դա հիմա Նուր Սուլտանի, այսինքն Աստանան փոխվել է Նուր Սուլտան, Նուր Սուլտանի օպերային թատրոնը, որը կոչվում է Աստանա օպերա։ Աստանա օպերան արդեն 6-րդ տարին է ինչ աշխատում է, 6-րդ սեզոնն է։ Ամենալուրջ մոտեցումը ես կարող եմ անկալել, որովհետև ինքը պետականորեն շահագրգռված է ունենալ աշխարհի լավագույն թատրոններից մեկը։ Այսպես դրված է խնդիրը այնտեղ։ Հիմա պետք է հասկանանք ինչու այդպես։ Այդպես, որովհետև ժամանակին Նազարբայևը ցանկացավ ասել, մենք միթե չենք կարող ունենալով գումար կամ ունենալով հնարավորություններ մետրոպոլիտեն թատրոնի նման մի թատրոն ստեղծել։ Կարո՞ղ ինչ է պետք, եթե դրամատ պետք է փող ենթադրենք մենք հայտայտենք ինչ որ բյուջե եւ ում է պետք ներգրավել։ Ներգրավեցին աշխարհի լավագույն ուժերը։ Լասկալայի հետ պայմանագրով հրավիրեցին Լասկալայի մենեջմենտը եւ այլն եւ այլն։ Շատ ներկայացումներ, շատ ռեժիսորներ, դիրիժորներ սկսեցին, այսինքն այդ ցիրկուլյացիան մասնագետների բեմի բանվորներից սկսած, միջև ամեն ինչը, բոլոր հարցերով սկսեցի մասնագետներ ընտրել։ Ես այնպես ստացեց, որ արդեն այդ ընտրության ժամանակ ինձ էլ հասցրեցին, չնայած ես արդեն Աստանայում եղել էի մաստեր կլասերի, եւ դուրս եկավ նոր թատրոն, նոր բեմադրություններ, որոնք այնպիսի բեմադրություններ են, որոնք իրոք կարող են շատ երկար ապրել, որովհետև դասական է դրված, ճոխ ներկայացումներ են, ժողովրդին կրթելու համար նրանք շատ լուրջ ներդրում արեցին։ Եվ պետք է ասեմ 3-4 տարվա ընթացքում, առաջի 2-րդ տարին արդեն դահլիճը բոլորովին լեփլեցում էր։ Այդպիսի ներկայացում չկար, որպեսի լեցուն չլինի։ Եվ ամենակարևորը, այնտեղ արգելվեց ընդհանրապես հրավիրատոմս հասկացողությունը։ Բոլորը պետք է տոմս գնեն, անգամ մենք արտիստներ, ես իմ կնոջը պետք է հրավիրեմ ներկայացման, ես պետք է գնեմ այդ տոմսը։ Չկա ուրիշ հնարավորություն։ Միայն Նազարբայևը կարող էր գալ որպես հյուր։ Մինիստրները եւ վայլեն դեպուտատներ նշանակություն չունի, բոլորը պետք է գնան։ Այսօր բոլորն է հարգում են արվեստը, այսինքն դա արվեստի նկատմամբ հարգանքի խորհրդանշանն է։ Մի խոսքով, այսինքն խնդիրը դրված է շատ կարևորագույն ձևով։ Նրանք ուզում էին, դրա մեջ դրեցին քաղաքականություն, եւ քաղաքականությունը կայանում էր դրանում, որ Ղազախստանը ունի այդ ռեսուրսը, որ կարող է համաշխարհային արվեստի գործիչների հետ քայլ գցել, ունենալ այնպիսի կոթող, ինչպիսին այսօրվա թատրոնը։ Եվ Գերգիևը եւ Մացուևը բոլորն էլ եղել են, եւ օպերալյան կարողացան այնտեղ անել Դոմինգոյի հետ միասին։ Այսինքն շատ-շատ բաներ են եղել։ Բոլոր լավագույն դիրիժորները եւ մենակատարները փաստորեն տարվա ընթացքում տարբեր պրոյեկտների մեջ մասնակցում են։ Հիմա մեր թատրոնը։ Մեր թատրոնը ցավոք սրտ պետական կարևորության այդ բարձրագույն խնդիրը չի դրել։ Անկամ եթե մենք ունենք լավ մասնագետներ, որոնք շատ ավելի լավն են Ղազախստանի մասնագետներ, ես եւ երիտասարդների չեմ ասում, որտեղ միշտ հաճախ մենք ասում, մենք այնպիսի երիտասարդներ ունենք, մենք այնպիսի, գիտեք, երիտասարդները վատը չեն լինում։ Երիտասարդները միշտ լինում են լավը, եւ երիտասարդների ապագան երիտասարդները չեն, մենք ենք։
Այսինքն եթե մենք չթողնենք նրանց ճանապարհը, մենք չթողնենք նրանց այդ այն կատարյանին ձգտելու պահանջը, նրանք ուրիշ ազգերից, ուրիշ թատրոններից, ուրիշ տեղերից պետք է հայթայթեն այդ օրինակները։ Դե մենք դուք ինքներդ էլ շատ լավ գիտեք, որ դիրիժորների հարցում ենք, ինչպիսի դիրիժորներ են համաշխարհային սիրել և նրանց հետևել, նրանց աշխատանքը, նրանց երաժշտության մեկնաբանությունը և այն։ Դիրիժորներին կարծես են Հայաստանից, նաև էլ գիտենք։ Դե գիտեք, միայն Գերգիևի չի, միայն Գերգիևի խնդիրը չի, այստեղ խնդիրը նրանում է, որ երբ որ անհատականությունը հանկարծ ուզում է որևէ բան անել կամ որևէ բան ասել, այդ անհատականությունը սկսում է ճնշել չինովնիկների ինչ-որ մտածելակերպին և նրանք ուզում են ձերբազատվել։ Մեր օրինակը Գեղան Գրիգորյանի օրինակը և այդպես մեր բոլոր նրանց Դուրյան, Օհանդուրյան, նրանք ունեն մեկ, նրանք ասում են, ես մեկ անգամ պարզապես իմ մոտ էր այդ խոսակցությունը, երբ որ մեկը հարց է չեմ ուզում, ոչ նախարարի աննտար, ոչ նրան, նրանք արժանիչեն նրան, որովհետև լսելով ես մի այնպիսի փայլուն մասնագետի մասին, ասես նա բարդ մարդ է, նրա մասին պետք չի մտքով, հասկանում եք, ես այդպես, իսկ որ կարող են հասարակ լինել, հասկանում եք, հասարակած տուն չի, ոչ օպերայի թատրոն, ոչ որևէ այլ մշակութային կառույց, որ այնտեղ հասարակ մարդիկ։ Այս ժամանակի Մալերն է, հեշտ մարդ կամ Վագներն է, հեշտ մարդ երբ։ Դե իրենց համար դա միգուցե հեշտ է։ Հայ, դե ինչու չես հասկանում, քո համար բարդ չի։ Ինչպես օրինակ Պիկասոյի ամենագեղեցիկ գործերից մեկը, որ նայում են, այն վերջի ենթադրենք անգամ իր շրջանի նայում են, ասում, դա աղբեր գիտե, ես որ խմացել եմ, ես է կարող եմ նկարել։ Ասում ես, այդպես է Վագներին կվերաբերվեն, դե ես ինչքան է խմել, որ ես բաներ ագրե։ Այդպես է, ցավոք սրտի, այդ ցինիզմը հասնում է ողբերգության։ Օպերային թատրոն ունի հովանավորչություն և օպերային թատրոն չունի հովանավորչություն։ Մեր ստանդարտը պատճառաբանությունների մեջ, որ հաճախ առնչվել եմ, առաջին հերթին բերում եմ, դե չունենք բավարար միջոցներ, որ ներդնենք ընդեղ։ Գիտեք ինչ իմաստով արվում, որ սա կորած միջոցները և մենք չունենք ավելորդ միջոցները, որ կորցնենք։ Հիմա հարցս կոնկրետ է վերաբերվում, կա տեսակետ և կա ապացույց, որ այն միջոցները, որ ծախսվում է մշակութային ասպարեզի վրա, դրանք ոչ թե ացանցյալ միջոցներ են, կորած, հա, որ տանք, որ սովիտ չմեռնեն այս երկիչները կամ երաժիշները, այսա ռազմավարությունը, որ ծախսելուց դու ավելի շատ շահում ես, քան կորցնում ես։ Հիմա կոնկրետ դուք ունեք այդպեսի փաստեր, որ հիմնավոր ենք, որ ասենք ընկեր չինովնիկներ, ճիշտ է, դուք ոչինչ չեք հասկանում բարդու պարզ մարդուց, բայց գոնե բիզնես տեսանկյունից պետք է հասկանաք, որ ծախսելը օգտակար է, սա ներդրման մի ձև է, որը պետք է անպայման անել, որ ունենալ եկամուտ և ունենալ դրանից բխող բոլոր հետևանքները, որ ցանկացած իշխանության և երկրի պետք է։ Դուք ունեք այդպես կոնկրետ հիմնավորում։ Ուրեմն, արեք սկսենք ամենակարևորից։ Ամենակարևորը հետևյալն է. օպերայի թատրոնը ինչ ֆունկցիա է կատարում պետության մեջ կամ նրա քաղաքակրթության մեջ։ Ինչու՞մ նկարանում օպերային թատրոնի էությունը։ Բիզնեսը բիզնեսին նայենք, ուրեմն իրոք պարնոգրաֆիան միգուցե, ինչ ենք մենք պարնոգրաֆիան ամենացածր որակ անվանում, որովհետև ոչ թե այն գեղեցիկ է կամ տգեղ է կամ կարիքը կա նրա, այլ նա պարզապես անասնական է, այդտեղ չկա հոգևոր մտավոր արժեքներ։ Ընդհանրապես մարդ արարածը կազմված է երեք սրբություններից, դա ֆիզիկական, հոգևոր և մտավոր աշխարհներն են։ Ֆիզիկական գեղեցկության, որը սպորտն է, մտավոր, որը գիտությունն է և հոգևորը, որը մշակույթն է, բոլորը միասին դա արարում է, որը և աստվածային է։ Հիմա, եթե մենք ունենք օպերային թատրոն, մեկ անգամ ինձ հարց տվեցին, ինչ է ձեր համար օպերային թատրոնը և հանուն ինչի այս ստեղծագործությունը, այդ ամբողջ ծախսերը, այս ամբողջ ահռելի բաները արվում։ Ես էլեմենտար մտածեցի, ասեցի լավ, որպեսզի այդ հարցը տվողին ի որակի պատասխանն ստանա, ասեցի, իսկ դու գիտեք ինչի համար են մահանում հերոսները, չէ՞, որ դու գալիս եք ամեն մի ներկայացման մեջ կա ողբերգություն, կան
որ այ ասեցի հանուն ինչի մահանում են այդ հերոսները, հանուն դրա էլ պետք է ապրել։ Այսինքն եւ դրա համար է կառուցված է այսինքն օպերային թատրոնը։ Եվ ինչ է ստացվում, որ ինքը օպերային թատրոնը, քանի որ ինքը հիմնված է եվրոպական ամենաբարձր բարերական հիմքերի վրա, կլինի Ռոմեո Ջուլիետ, կլինի Սեր, կլինի Դավաճանություն, Հայրենասիրություն եւ այլն, այսինքն կրթում է հասարակությանը, հասարակության բարերականությունը։ Նրանով, այսինքն հեքիաթների միջոցով ենք մենք չէ որ բարերականությունը, բարերականության քարոզը, մենք փիլիսոփայություն, աշխարհայացքը, գաղտնագիտությունը, ենթագիտակցությունն ենք մարդկանց զարգացնում։ Այդ նույնը կատարվում է հենց օպերային թատրոնում։ Եթե դու նայես ինչպես ես ընթերցում ներկայացումը, որպես հեքիաթ կլինի, որպես ռեալություն կլինի, կամ որպես անհասկանալի շերտերի բացահայտում, նայած ինչ որակի մեջ է այսօր, ինչ մակարդակի մեջ է քո ժողովուրդը, բնականաբար դա կկատարի քո համար ամենակարևոր հարցը կլուծի քո հասարակության համար, որը եւ քայլ կգցի եւ եվրոպական, եթե ասում ենք եվրոպական, բնականաբար, քանի որ նա քաղաքակրթության օրանն է, եթե համարենք, ենթադրենք ռենեսանսից, մենք այսինքն որքանով շփվում ենք ռենեսանսից սկսած, որտեղից զարգացել է եվրոպական ամենագերագույն արժեքները, որով եւ մենք դաստիարակված ենք։ Ի դեպ, մի բան եմ ասեմ, որ շատերը շատ սխալվում են, չհասկանալով, որ սովետական միությունը ոչ միայն գյուղացիական պետությունների գաղափարախոսությամբ, բայց կրթությունը, որ նրանք առաջարկել էին, այդ հատուկ մտածված կրթությունը բոլորովին էլիտար կրթություն էր, որը կերազեին արտասահմանյան կապիտալիստական շատ երկրներ ձրի ստանալու այդ կրթությունը։ Եթե դուք էլ նույն կրթության ներկայացուցիչն եք, Պարտան ջան, չէ՞ որ դուք գիշեք, մենք եւ Բախ, եւ Մոցարտ, եւ Շեքսպիր, եւ Պուշկին, եւ ամեն ինչ, այսինքն մենք կարծվել ենք լավագույն էլիտար ամենա անհասանելի, այսպես կարող եմ ասել, գիտություններ։ Դժվար հասանելի ու շատ թանկ իմիջերդ։ Ինչու եմ ասում անհասանելի, որովհետև դրանից հետո արդեն բացվում են նոր դռներ, եթե դու կարողանաս դրա շարունակողը լինես, իհարկե։ Եվ այսպես դրանից հետո սկսվեց արդեն նվաստանալ եւ նիհարել ամբողջ ցանկությունը եւ չաղանալ միայն ֆիզիկական, չաղացնել, այո, ֆիզիկական ցանկությունները։ Հիմա կարող ենք փաստել, որ ներդրումը ազդում է սոցիոլոգիայի վրա, այսինքն հասարակություն կերտելու վրա, որը հետագայում պետք է ձևակերպի այն բիզնես դաշտը, կամ չգիտեմ, հասարակությունը, որը պետք է ավելի շահավետ լինի երկրի վրա։ Այսինքն մշակույթի վրա գումար ծախսելը, դա առևտուր չի, որ ստեղից գնացիր, այնտեղ վաճառելու ես։ Այդ դու ստեղծում ես մի միջավայր, որը տալու է քեզ այն հասարակությունը, ու այն պտուղները, որոնք պետք են ցանկացած զարգացած առողջ դիմադրողականության ուժեղ, հա, ոնց որ դուք եք ասում, ճկուն կառավարման դեպ, դա շատ ճիշտ ասիք, դիմադրողականությունը, այսինքն քո քաղաքակրթական իմունիտետը, քո ազգային իմունիտետը հենց քո մշակույթի մեջ է։ Մենք այսօր եթե խնդիր ունենք, ասում ենք, սա այսա մերը չի, սա գիտեք ինչ որ ռուսերեն բարերով, ադրբեջանական մելիդներով կամ կլկելոսներով, ինչ որ նույն այսպես ենք չէ ասում, քրդական ռիթմերով մենք երկում ենք ինչ-որ հայկական երգ, որտեղ չկա ոչինչ հայկական, բայց դա միայն հայն է կարողանում անել։ Այսինքն դա իմունիտետ չունենալով, իր անձնական հայկական մշակութային ֆոնդը չունենալով, գենետիկ ֆոնդը չունենալով, որը դարերի ընթացքում ուրիշների հետ խառնվել է, նա այդ վիրուսները, այդ հենց նույն կորոնավիրուսը հանգիստ ինքը հիվանդանում է, հանգիստ միանգամից իր մշակույթում նա տեղ է գրավում, որտեղ ինքը իմունիտետ չունի դրա նկատմամբ։ Այսինքն եթե մենք մշակույթին վերաբերվում ենք որպես գենետիկ առողջ, գենետիկ առողջացման միջոց, մենք մնացած մշակույթների նկատմամբ իմունիտետ կունենանք եւ մենք մեր խոսքը կունենանք աշխարհում։ Կներեք, ինքներդ շատ լավ պատկերացնում եք, այսինքն նույն Կանդինսկին կամ նույն որևէ Ван Գոգ կլինի, որևէ նկարիչ կլինի, որը ունի իր անհատականությունը, որքան արժի։ Կարող եք Հայաստանում այնպիսի մի միջավայր ստեղծել, որպեսզի մարդիկ գրպանները, թեկուզ միլիոնատերը գրպանը տանի, 100 000 դոլար տա, մի նկարվեցնի, գնի, տունը կախի, կամ ես էլ չեմ ասում 100 միլիոն դոլարի մասին, մեկ հայ գույություն ունի արդյոք, որ կմտածի դրա մասին 100 միլիոն տամ, այսինչը գնեմ,
մենք որքան հետ ենք քաղաքակրթությունից, մենք կարող ենք արդյոք մեր էական, մեր էությունը այդ հաճույքը ստանալու համար ոչ թե այսինքն պարնոգրաֆիայի որակի լինել, այլ ձգտել փող ունենայի այսինչը գնեի, մենք ունենք այն վարպետները այսօր, չքնաղ նկարչական, չեմ ուզում ասեմ դպրոց, որովհետև սա արդեն դպրոցի խնդիր չի, աչք կարող եմ ասել, մենք նկարիչների հիանալի ձեռք և աչք ունենք, որոնք ազատագրվել են արդեն, հասկանում են և ստեղծագործում են, բայց նրանք գնոր չունեն մեր երկրում, ասում են ետ պրարոկը վաճեցիստ, չկա մարգարե հայրենիքում, մենք այդ մարգարեները այդ փոխենք էլի, մենք այդ մարգարեները, որոնք կարող են գրել այդ նկարիչներին, չունենք։ Չէ, նկարիչները, մարգարեները ունենք, գնահատողները չունենք, կարող ենք մենք ձևակերպել։ Ես փոխեցի, ավելի հետաքրքիր ասեցի, եթե փողի դար է, չէ, ուրեմն մարգարեությունը թող փող ունեցող, մենք չունենք այդ մարգարեներին, որպեսզի գնահատեն ինձ։ Որպեսզի ավելի տեսանելի բացատրենք, հա, ասենք լսողին նայողին, եթե սնունդին վերածենք, այսինքն մենք այսօրվա որ ինչ ունենք, գերադասում ենք սնվել ինչով որ հնարավոր է, աղբով, հույս ունենալով որ հենց հիվանդանանք դեղը կընդունենք և կբուժվենք, փոխանակ ընդունենք առողջ սնունդ, ապահովելով իմունիտետ և երկար կյանք և առողջ կյանք, մենք սնվում ենք հնարավոր ցածր օրակով, հույս ունենալով, եթե մի տեղը սավես, մի հատ դեղը կխմեմ, հա, ասենք պահի տակ ինչ-որ լուծումներ կանեմ, այդ դեղը կխմեմ, ժամանակավոր կսպանեմ այդ հիվանդությունը, կլրեցնեմ հիվանդությունը և արտակուստ ձև կտամ, թե ամեն ինչ լավ է, մոտավորապես հենց է ստացվում։ Նույնը մշակույթում է, նա կնայի այդ մշակույթը, մի երկու բաժակը կգցի և ամեն ինչ իրեն դուրը կգա, այդ նույն բանն է, նույն, որովհետև մեր մոտ մշակույթը զարգացել է ռեստորաններում քեֆերի ժամանակ, միշտ ասում եմ, այո, որ դու քեֆ ես անում կարող ա ուրիշ բան ես ասում, այսինքն մենք արդեն նախորդ խմում ենք այդ դեղը, բուժման դեղը, հոգևոր բուժման դեղը, արդեն աստվածային է դառնում և շրջապատը և աշխարհը, արդեն ինչ էլ ցույց տաս, նրան դուր է գալիս, բայց իրականում այդ մշակույթը, որը դու նայում ես, դա իրենից որևէ բան ներկայացում է թե ոչ, դա արդեն այլ բան է, մենք չենք կարող առաջարկել այդ տեսակ մարդին, որը պետք է ոչ ադեկվատ, նու ադեկվատ բառ այդքան չեմ սիրում, իր աշխարհայացքը կամ հոգևոր զգայունությունը, էսթետիկ, գեղագիտական ընկալումը, որը այս գեղանկարչությունից կամ այս երաժշտությունից կարող է այնպիսի գերագույն հաճույք ստանալ, ինչպես, չգիտեմ, մեկ շիշ կոնյակից կամ չգիտեմ ինչից, համեմատել իր հոգևոր այդ վիճակը կամ ուզում եք նարկոտիկից, նա այդ մարդ ով ինչից է հաճույք ստանում, բայց շատերը հաճույք են ստանում հենց այդ երաժշտությունից, հաճույք են ստանում այդ գեղանկարչությունից, այդ ճարտարապետությունից եւ այլն, սա է քաղաքակրթությունը եւ նա այն ինչին մենք այսօր ինչի հետ պայքարում ենք, առանց իմանալու որ ոչ թե խմիչք արգելելով է պետք քեֆերը անել կամ ընդհանրապես աշխարհը հայացքը, աշխարհին տեսնել ձեր ներքին ինչ-որ էմոցիաներով, որը հոգնած կլինես, թե չես, այդ գիտես, որ դա արդեն զգում ես դրա գեղեցկությունը և նրան կձգտես, մենք այդ ձգտումը չունենք, մենք արդեն ձևերի ենք ձգտում, մենք ունենք այն շաբլոնները, որոնք մեզ թելադրել են, այդպես էլ վաղը միսօր էլի կթելադրեն, մենք պետք է իմանանք այս ինչն է վաճառվում այսօր աշխարհում, մասսայական, որովհետև եթե երբ որ ձևավորվում է էլիտան, նա մասսաներին չի լսում, նա արդեն գիտի ինչ ընտրի, Հայաստանի խնդիրը ամբողջ գիտեք ինչ ունեք անում, որ մենք կարող ենք երկիրը կորցնել, որովհետև մենք չունենք էլիտա, ես ուրիշ ոչինչ չեմ ուզում ասել, եթե մենք 1% էլիտա ունենանք, մենք մեր երկիրը ծաղկեցնենք, ամեն ինչ կանենք, մենք կորցրել ենք մեր էլիտան, կան նա այն կամ քնած կամ մահացած վիճակում է, որովհետև սովետական միության, ինչպես արդեն չկրկնվեմ, ասեցի մենք ունեցանք էլիտար կրթություն, այդ մարդիկ արդեն 2-3 սերունդից հետո վերանում են, իսկ մնացած ինչ որ գալիս է, դա էլիտա չի, դա պսևդո էլիտա է կամ պրո էլիտա է, որը չի կարող իր պետությունը ղեկավարել, խոսքը բան է, գործադիր կամ օրենսդիրի մասին չի, խոսքը էլիտայի մասին է։ Իսկ չեք կարծում, որ չի կարող էլիտա լինել, երբ որ գործադիր ու օրենսդիր մարմինը աշխատում է քեզ հակառակ, այսինքն երբ որ
կարևոր օրգաններդ վերացնում ես, մշակույթի նախարարություն, պատմություն, գրականության կարևորություն եւ այլն եւ այլն եւ այլն, դու ուղղակի քիչ-քիչ իրան լուսանցքայինացնում ես, ինքը դառնում է երկրորդական սպառման առարկ, հա, չեք կարծում, որ ուղղակի ինքը էլիտանել այդպես գնալով դառնում է երկրորդական լուսանցքայինացված առարկ եւ մեռնում է ժամանակի ընթացքում, այսինքն չեն կարողանք առանձին լինել։ Գիտեք, ուրեմն հարգելի Վարդան, ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ դարձյալ էլի անդրադառնամ նրան, որ էլիտան չի ցույց տալիս ինչպես է ինքը ղեկավարում, նա դրա կարիքը չունի, նա արդեն ձևավորված մտածելակերպ է, որ ինքը կարողանում է հարգանքով գնահատականով վերաբերվել ամենահասարակ մարդուց մինչև ամենակատարյալ ну կատարելությանը ձգտող գիտնականի կամ եւ այլն։ Հիմա մեր մտածումը նրանում չի, այստեղ կարևորություն անգամ նրանում չի, մենք կրճատեցինք, որպեսզի մենք բյուջեն պահպանենք, մինիստրությունները հավաքեցինք, ինչ-որ մի այլ կառույց ստեղծենք, այլ ինչպես ենք մենք միևնույնը վերաբերվում մշակույթին, վերաբերմունքն է կարևոր։ Եթե մենք լայնացնենք մշակույթային նախարարությունները, հսկայացնենք, հզորացնենք, բայց միևնույն է, մարդիկ, ովքեր պետք է ղեկավարեն կամ օգնեն, ավելի շուտ նրանք ղեկավարելու համար չեն, նրանք օգնելու, նրանք գնահատելու համար են, հասկանում եք, ինչի մեջ պետք է ներդրվի, ում պետք է օգնել, որ ինստիտուտները պետք է ֆինանսավորեն։ Այ եթե այդ մոտեցումը լինի, այս հարցը չեր ցակի։ Այնպես որ ես ավելի վերաբերվում եմ նրան, թե ովքեր են եւ ինչպես են նրանք վերաբերվում մշակույթին, ոչ թե նրանք ծրագիր ունեն թե չէ, եւ ծրագիրն է մի բան չի, հասկանում եք, մեր կյանքը շատ կենթանի է, ամբողջ ժամանակ մենք եթե հանկարծ ինչ-որ մի կատարելության ենք ձգտում, մեր վերցնում ենք ինչ-որ մի կոնկրետ մի բան, կլինի դա գեղանկարչություն, կլինի դա օլիմպիական խաղ այսպես սպորտում, կամ դուք գիտեք, ես այստեղ էլ որոշ ժամանակ փորձեցի նավասարդյան խաղերը կազմակերպել, որ մենք ունենք չեմպիոնը, նա գալիս է միտեղ արվեստում, երբ որ նա սկսում է սինուսոիդով իջնել ներքև, ուրեմն պետք է փոխել մտածելակերպը, անպայման երբ որ մի բան սկսում է հագենալ, նա սկսում է իրեն հակառակվել, ինքն իրեն սկսում է հակառակվել, ինքն իրեն սկսում է վանել, մենք պետք է այնքան ճկուն լինենք, որպեսզի կարողանանք ժամանակին մի անգամից արդեն առաջարկել մյուսը կամ առաջարկել հակառակը, մենք պետք է հասցնենք գնահատել նրա հակառակ կողմը, որպեսզի նա չմահանա, որ նա ինքն իրեն դեգեներացիայի չենթարկվի։ Սա շատ կարևոր բան է։ Ահա թե ինչի համար են այդ ինստիտուտները, որ գնահատեն, արժեքավոր են եւ չթողնեն դեգեներացիայի ենթարկի մեր մշակույթը։ Մեր մշակույթը, որը ունի իմունիտետ եւ նույն ձեւի ունի վտանգը դեգեներացիայի ենթարկվելու։ Դե դա ինչ է նշանակում, այսինքն մենք գալիս ենք այնպիսի պաշտամունքների, խոսքը ինքը մշակույթը կուլտն է, կուլտուրա բառից, այսինքն որ նշանակում է կուրք։ Ինչն ես դու կուրք համարում։ Հիմա եթե ես վերցնեմ քրիստոնեությունը, եթե կուրք էր, ամբողջ մշակույթը հայ ազգը տվեց քրիստոնեությանը, իր աղոթքներով, իր ճարտարապետությամբ, իր տիեզերը անկալումով, խաչքարերը, ամբողջ դերը, ասեն ով է հայը, կարող ես ասել, սա խաչքարն է, ամբողջ տիեզերքը մեջ է, ամբողջ մտածելակերպը մարդու եւ աստծո կա արարման եւ մի խոսքով եւ անմահ, անսահման այդ ցանցի։ Հիմա եթե մենք կարողանում ենք դրան վերաբերվել եւ գնահատել եւ չհասցնել նրան մահվան, այն կատարելությանը, որը չի կարելի արդեն կուրքը համարել սահման, մենք միշտ կաչենք, մենք միշտ կունենանք մեր խոսքը, մենք միշտ կարողանանք վերանայել մեր էական այսօրվա վիճակը եւ տալ հնարավորություն զարգանալու։ Հիմա իսկ եթե մենք դնում ենք ինչ-որ չափանիշներ եւ ասում ենք սա է, մենք դոփում ենք տեղում, ամբողջ ժամանակ կարելի է նույն ռիթմերով, նույն խոսքով, նույն բաժակաճառերով եւ դա սրբություն համարելով, անգամ այսօր արդեն նուրն են պաշտամունք համարում, հասկանու՞մ եք։ Ինչ կապ ունի նուրը, ես հարցնում եմ, դուք գիտեք ունի նուրը հայկական ինչ սիմվոլ է, որ դուք այդտենց կյանքի էության բանի հետ եք կապել։ Չգիտեն, ասում դեր գիտեն կինոից Փարաջանովն է, ես հիմա որտեղից ինչ է, ինչ-որ միտեղից ինչ-որ նուր, ման են գալիս, որ միայն հիմնավորեն, որ նուրն ինչ-որ կարևոր բան է հայի համար։ Ես ասում եմ, իսկ արևը, որը արևով երթվում ես, արևը, այսինքն արիացի ես, արևորդի ես եւ այլն եւ այլն, ինչու մոռացաք արևը, ինչու դες այդ սիմվոլը ձեր համար արդեն գոյություն չունի,
անկամ քրիստոնեական սիմվոլների մեջ ուզում եք բրթեք նուրը, որովհետև այն էլ հունվարի 1-ին, որ ինքը կնքվի որպես կարևոր սիմվոլիկա։ Ասկում եք, դա արդեն դեգեներացիզմն է։ Դա արդեն անհասկանալին է։ Դե ոչ թե մտավորականները դրա մասին չեն խոսում, հաճախ լռում են, որովհետև դա անհասկանալի է, մարդիկ նա ամեն ինչը կլանում եւ ինչպես երաշխիությունն է թուրքական կլանվել, այդպես էլ նորնել է եւ պարսկական եւ ադրբեջանական սիմվոլ, ինչպես դու ուզում կրկնել նրանց ինչ որ բաներ, որը քոնը չի, որտեղ դու քոնը չունես, մոռացել ես։ Մենք մոռացել ենք, մենք ով ենք, մեզ պետք է հիշել։ Ես մի քանի օր առաջ կարդացի, որ Անգելա Մերկելը ուրեմն բոլոր նկարիչներին 5000 եվրո նվիրաբերել էր։ Եվ մի շատ լավ նկար կար, որ թե ինչի է Անգելա Մերկելը այդ քայլին գնացել, նկարել էին Հիտլերի նկարը, Անգելա Մերկելը գիտի ինչ է լինում, երբ որ նկարիչը փոխում է իր մասնագիտությունը, սկսում է զբաղվել քաղաքականությամբ։ Դե մենք բոլորս գիտենք, որ Հիտլերի ժամանակ մի շատ լավ նկար էր, իր ստացած Գերմանիայի հետ, երբ Հիտլերը որոշեց զբաղվել քաղաքականությամբ։ Հիմա տեսնում եք լուրջ սրա մեջ ինչ որ քալ, երբ որ Մերկելը վերցնում է ու նկարիչներին բաժանում է փող։ Բացի այդ հումորը, դուք ստեղ ինչ որ լուրջ քալ տեսնում եք։ Ես չեմ կարող ասել, որ դա անլուրջ քալ է, որտեղ ծիծաղելի կլիներ, դա անլուրջ համարել, բայց քանի որ նկարիչները այնպես էլ ապահոված շրջի, ընդհանրապես մշակույթի գործերը ամենաանապահովն են։ Չնայած Գերմանիայում մշակույթը միշտ է գնահատված է եղել, միշտ էլ մարդիկ ունեցել են իրենց ապահովագրությունը եւ առողջական եւ այնպես, իսկ նկարիչները այլ խնդիր է, որովհետեւ նրանք օրկեստրներ, նրանք պետական կառույցներում չեն աշխատում, նրանք ազատ են, նրանք անգործ են, նրանք օրվա վաճառքից են փողը ստանում, կամ օրվա, կամ տարվա, միգուցե տարի մեկ նկար կվաճառի նկարիչը։ Դրա համար դա շատ ճիշտ որոշում է եղել, օգնել այն արվեստի գործիչների այն շերտին, որը օդում կախված է, այսինքն նա ստաբիլ աշխատանք այնպես էլ չեր ունեցել։ Հիմա էլ ընդհանրապես այս մեկ ամսով ոչինչ չունենա, դա արդեն անթույլատրելի կլիներ, այնպես որ հենց նկարիչների կամ նկարիչների նման այլ մասնագիտությունների, որոնք ազատ են եւ տարվա մեջ մեկ կամ երկու նկարով կամ նույնպես կամ փողոցի, այո, այսինքն կոնկրետ օրինակով կարող ենք ասել, որ ռեկավարի որոշում կայացնողի արժեքային համակարգից, իր բանականությունից եւ ընդհանրապես աշխարհ պատկերացումներից կախված էր, թե ասենք եւ ընդգծել, եւ արժեվորել, եւ կարեւորել, եւ այսինքն ինչ որ շերտի գոյությունը, հա, գործունեությունը կարևոր է, ամեն դեպքում կախված է, չէ՞, ինչ որ անձի որոշում կայացնող իրավական շրջանակներում վերաբերմունքից, այսինքն մենք չենք կարող անհատին պատասխանատվությունից զրկել, ասենք դե անհատը ինչ կարևոր է որոշում ընդունելու, ինչ կարևոր է հասարակությունը սա է կամ սա է, այսինքն կարևոր է, չէ՞, անհատը ինչ որոշումներ ընդունում եւ ինչ նախատանում, ինչն է կարևոր։ Իմ համար, իմ կարծիքի հետ, ուզում եք լսել, իհարկե անհատը ամենակարևորն է, որովհետև գիտեք, ժողովուրդը ինքը ոչինչ չի կարող որոշել, ժողովուրդը երեխայի նման մի էական գիտացիկ երևույթ է, որ երբեմն ժողովրդին ամբոխ ենք անվանում, սա ենք անվանում, կամ մեծարում ենք, աստվածացնում ենք, որ ժողովուրդը տերն է այս երկրի բան եւ այն, իհարկե ժողովուրդը ինքը ձգտում է այն անհատին, որը կմտածի իր մասին, ժողովուրդը չի կարող այդ ընտրությունը օբյեկտիվ անել, անգամ ընտրությունները, որ անում են, դա իմ համար խափելություն է իհարկե, բայց ժողովրդի սրտով էլ, ժողովրդն էլ իր աստվածած, իր ներքին այդ աստվածային էակին չի կարողանում գտնել, նա էլ միևնույն ծնվում է ժողովրդի միջից, վերևից օդից չի գալիս, կամ էլ ինչպես մենք գիտենք, այդ աշխարհատիրակալական էլիտայից չի ծնվում, որովհետև այնտեղ ոչ թե վատն է, նրանց մտածելակերպը բոլորովին ժողովրդական չի, այլ խնդիր է սովետական միության էլիտան, այլ խնդիր է կապիտալիստական էլիտան, որը ունի 500 տարվա ենթադրենք այդ գենոֆոնդ ընտանիքների, նրանք այլ կերպ են մտածում։ Իմ մտածելակերպը բնականաբար դարձյալ գալիս է նրան, որ ինչու ասի երեխա է, որովհետև
ժողովրդին պետք չի մեղադրել նրան, որ ինքը սրա կողմը պահողը սև եղավ, նրա կողմը պահողը կարմիր եղավ, ամիսի կողմը պահողը կապույտ եղավ, երեխայի նման է, ով կոնֆետը ցույց տա, նրա կողմն է կգնա։ Եվ երեխային ծեծել չի կարելի դրա համար։ Երեխային խաբել չի կարելի։ Դրա համար ես ժողովրդի նկատմամբ վերաբերմունքը կնախընտրի որպես երեխա մոտենալ։ Եվ երեխայինը չես կարող տալ, որ երկրի հարցերը կամ տան հարցերը երեխան լուծի։ Ժողովրդին պետք չի դնել այդ պատասխանատվության տակ։ Ինչպես եւ իմիջիալոց մենք ասում ենք, վայ երիտասարդը, երիտասարդը, ոչ թե երիտասարդը կյանքի փորձ չունի։ Երիտասարդին դու դնելով որևէտեղ նրան արդեն ձգտման երազանքից ես կտրում եւ նրան տալիս ես միանգամից վերջը։ Այսինքն ցանկացած նախարար, որը երիտասարդ տարիներին, այսինքն երիտասարդ լինելով գա նախարար դառնա, նա դրանից հետո չի բարձր, նա նաեւ սկսի իջնել։ Այսինքն մենք մեր ձեռքով երիտասարդին դնում ենք այնպիսի մի պատասխանատվության տակ, որ նա վաղը, այսինքն մենք սպանում ենք մեր ձեռքով ամբողջ պոտենցիալը մեր երիտասարդ ուժերին։ Հիմա բնականաբար այդ նույն երիտասարդներին, եթե մենք ունենանք ժամանակ նրանց տալ հնարավորություն վերանայելու, տեսնելու, ձգտելու, երազելու, մարդ միշտ երազանքներով պետք է ձգտմամբ, այդ ձգտելու տենդենցով պետք է ապրի, ամեն օր ձգտի, ամեն օր աշխատի եւ այլն։ Մենք վաղը միսուր կունենանք դեգեներատիվ վիճակ։ Եվ ցանկացած մարդ ունի իր հպարտությունը, ունի իր արժանապատվությունը, եւ նրան արդեն երիտասարդ, երիտասարդ սպանելով, անկարծ տեղափոխելով, մենք սպանում ենք մի չքնախ ապագա գործիչի, մի չքնախ ապագա իրական դեսպանի կամ նախարարի եւ այլն։ Այնպես որ այս բոլոր հարցերը ժողովրդի, ժողովրդի հետ հարաբերությունների, նրա կառավարման խնդիրների հետ մասին, դրա մասին մտածողների եւ այն նաեւ շատ նուրբ խնդիրներ են։ Իհարկե այդ հարցերը շտապ չի լուծվում։ Գիտեք, ես մի շատ հետաքրքիր բան կուզեի ձեզ ասել, որովհետեւ երբ որ ինձ հարց տվեցին մինչև հեղափոխությունը, մինչև նախահեղափոխական կառավարման մասին, ինչ եք մտածում, ես արդեն ես մի բան պատկերացի, որ այս կառավարությունը երբեք չի փոխվելու, որ այսօր կոչվում է ռոբասերժական, այսինքն դա հեչ կապ չունի դրա հետ, որովհետև դա մենք ենք, դա եւ Ռոբերտ Քոչարյանն եմ ես, եւ Գող Բզոն եմ ես, եւ Վիկտոր Համբարձումյանն եմ ես, եւ Վարդան Հակոբյանն եմ ես, հասկանում եք, դա իմ ազգն է։ Ես մտածեցի, իսկ ապագան ինչ կա, ասեցի, միգուցե նրանց երեխաները, նոր ծերունդը լավ կրթություն ստանալով, միգուցե նրանցից արդեն կծնվեն այն ապագա երիտասարդ ուժերը, որոնք այն ինչ որ նրանք տեսել են, կարթեն կզգան, որ դա չարիքը գալիս է իրենց հպված լինելուց, չարիքը գալիս է, որ նրանք ամեն ինչ պատրաստի են ունեցել, այլ պետք է միշտ մարդ անպատրաստից միշտ ձգտի այդ աստիճաններով, այդ սանդուղքը պետք է լինի եւ կյանքի եւ իր զարգացման պոտենցիալի։ Եվ մի գուցե մեր բախտը կբերի, որ 1-2 սերունդից հետո, իսկ դա արդեն նշանակում է մի 20-25 տարի հետո, սրանից հետո մի գուցե այն մյուս սերունդը կանի։ Հիմա, եթե մենք այսօր եկանք հեղափոխություն արեցինք, Պարսեն ջան, հավատացեք, ես էլի մտածում եմ, որ մեզ էլի մի 2 սերունդ պետք է, որ մենք նոր ռեալ լավ երկիր ունենանք։ Այսինքն խնդիրները միևնույնն է գալիս է նոր սերնդի ճիշտ զարգացման մեջ։ Բացարձակ ճշմարտություն, իսկ նոր սերունդը, որպեսզի ինքը դասիրակվի եւ կարողանա փոփոխություն բերել, ինչ օրինակների վրա։ Այո, եթե մենք այդ նոր ամեն անգամ էլ ուզում է վատը լինի, ուզում է լավը լինի, ուզում է սևը լինի, ուզում է սպիտակը լինի, միևնույնն է պետք է կրթվի, միևնույնն է պետք է ունենա կրթական շատ դուստոն, էլիտար կրթ։ Բոլ օրինակների վրա, մենք կոնկրետ օրինակների վրա պետք է խոսենք։ Օրինակներն ինչպես արդեն գիտենք, ինչպես արդեն մենք տեսանք, ցավոք սրտի դժվար մարդկանց հեռացել են։ Այդ օրինակները եթե լինեին, նրանք արդեն իրենց օրինակների վրա, այսինքն դա գայթակղի չէ, ով ինչ-որ աշխարհում մի որևէ հաջողության հասել է նրան նմանվել։ Մենք պետք է սկսենք ուրեմն ընտրել ոչ թե մեր, այլ ուրիշ օրինակներ, որը ձեռքի տակ մոտ երկրներ կան կամ ինտերնետով գիտեն արդեն ինչ աստղեր կան։ Հարցը ուրիշ կողմից տամ։ Մենք Նաբուկո օպերան լավ գիտենք երկուսը, եւ
հիշում եք այնտեղ տեսարանը, երբ որ նո հայտնի վալսն է դա Վապենսիերո, երբ գերվացրեաները հա առավոտ պետք է բոլորին գնդակահարեն, չգնդակահարեն, ասենք մահապատժի ենթարկեն, բայց ամբողջ գիշեր նրանք իրենց ապագայի մասին են երգում ու երգում են պայծառ են հզոր Իսրայելի, հզոր դեռ 2000 տարի առաջ. Մենք ունենք այսօր այդ կոնցեպցիան, մենք երգում ենք այդ մեր վառ ապագայի վրա, եւ ոնց ենք ընդհանրապես կա այդ խնդիրը, կա այդ երազանքը, ձևակերպված կա կամ ձևակերպող ունենք, չէ՞ որ առանց այդ երազանքի մենք ո՞ր կողմ ենք գնալու։ Ան Ժվանեցկուն էին լսում մի քանի օր առաջ, ասում է հիմարին թվում է, թե երբ որ ինքը շարժում է, գնում է առաջ, եւ հիմարի համար ամեն շարժում էլի շարժում է դեպի առաջ, հա, բայց մենք գիտենք որ երաչափ, վեցաչափ տարածքի մեջ ո՞րն է առաջ, հա, այս շատ կասկածելի է դա, ամեն շարժում չի որ գնում առաջ, շարժումը առաջ, երբ որ դու երազանքի կետ ունես եւ գնում ես, այդ կարևոր չի ինչ արագությամբ ես գնում, բայց դու գնում ես այդ ուղությամբ, ունենք դեմ մենք այդ երազանքը։ Ուրեմն ես մի բան ձեզ ասեմ, շատ կարևոր մի հարց է, այդ հարցը որ դուք ինձ տվեցիք, ես մի անգամից պատկերացրեցի մի այլ խնդիր, որովհետև ոչ թե մենք որտեղից ենք գնում, մենք քաղաքակրթական ո՞ր շրջանում ենք գտնվում, որ մենք պետք է առաջ գնանք, այսինքն մենք ո՞ր երկրի հետ, մենք չենք կարող համեմատվել, որքան էլ առաջ գնանք, մենք ենթադրենք գալիս ենք Գերմանիայի, այսինքն ո՞ր թվերի հետ ենք հազիվ համեմատվում, կամ այսօրվա Չինաստանի ո՞ր ժամանակի հետ, եթե մենք պետք է առաջ գնալը մենք մեզանից սկսենք, մենք պետք է իմանանք մենք այսօր որտեղ ենք գտնվում, եւ ուր ենք զարգան, մենք անգամ չունենք այն երկերը, որոնք հաստատում է մեր այսօրվա վիճակը, այսօրվա վիճակը հաստատում է տաշի տուշի ռաբիզը, մենք պետական, այսինքն մարշերը անգամ որ մենք անում ենք տոնակատարություններ, ռազմական շուրբան, այնտեղ ռազմական երկեր նորմալ չկան, խայտառակ երկեր են ինչ-որ երկում, ասում եք, ինչ-որ մարդիկ անցնում են, ոգեշնչող ոչինչ չկա, մենք էլ ունենք արշակ երկրորդի հենց մուտքն էլ է շատ ռազմական, գեղեցիկ եւ այլն, բայց դա ոչ ոք չի ուզում լսի, իսկ որ կամ պետք է լինի սովետական քաղաքական, քաղաքականացված ինչ-որ ռիթմեր, կամ էլ թե չէ ինչ-որ երկերի նման ինչ-որ բաներ անենք, հասկանում եք, այսինքն տեսեք, դարեր շարունակ մենք այդ հզոր բանակը չենք ունեցել, բանակները, պետական բանակները մենք չենք, պետական բանակը չենք ունեցել, ես նկատեցի, հիմա Ղազախստան ասեմ եւ այստեղ, չէ՞, նա քոչվոր ժողովուրդը եւ այլն, նրանք ունեն արծաթյա թամբեր, վահաններ, գեղեցիկ հագուստ, թրեր, սիմվոլներ, չէ՞, եւ դա վաճառում է կա մեր մոտ, վերնիսաժում ես հայկական թրերի, թամբերի, առնականության, զորքի, այսինքն զորական, այդ ասպետական ինչ-որ բանի ոչինչ չեն տեսնում, թզբեղ, նուր, թուրքական կտորներից Թուրքիայում արտադրված ոչ լիարժեք հայկական սիմվոլներով, խայտառակ սիմվոլներով վերցում են, ժիրետկեք են կարում, գլխարկներ են սարքում, թուրքական կտորներ, ամեն ինչ, որ դու ինքդ կարող ես այդ ամեն ինչը վերանայել եւ տեսնել, ուրեմն այդ ինստիտուտները ստեղծելու, այդ ամեն ինչը անելու համար մենք շատ այ ինքնաճանաչողության շատ լուրջ խնդիր ունենք, որ իմանանք իսկ մենք ուր ենք գնալու, իսկ միգուցե մենք կգնանք մի այդպես շատ բանալի բառ է ինքնաճանաչողությունը, եւ եթե բոլոր հարցի բանալի միայն, այո, այդ պատճառով ես Նավասարդյան խաղերի հենց լոգոն, բանախոսը գրեցի, ճանաչիր ինքդ քեզ եւ արարիր, եւ դա բավական կլինի, գիտեք, մենք ասում ենք, հա, անցյալ մեր պատմությունը, բան, մենք անգամ մեր պատմությունը լիարժեք չենք ուսումնասիրել, որը պետք է դպրոցում, մենք պետք է իմանանք մենք նախաքրիստոնեական ժամանակների առանց մենք հորինելու բան կարիքը չունենք, ինչ ամբողջ մեր մշակութային բանը, ինչպես ես ձեզ ասացի, նույն քրիստոնեության ամբողջ մշակույթը դա մեր հավատքից ծնված մշակույթն է, մեր օդից ոչ ոք չի տվել, դա մենք ենք պաշտամունքից ծնել այդ ամենը, հիմա նույնը այսօր մենք կարող ենք անել, այսօրվա հայը, այսօրվա իր հայկական մտածելակերպով այնտեղից ծնված ամեն մի բառ, ամեն մի տառ, որը իրենն է կլինի հայկական, եւ մեզ պետք չի որևէ երկրի մոդելով կամ որևէ, մենք գիտենք որ մենք գտնվում ենք այստեղ, եւ տեխնոլոգիաները զարգանում են ոչ թե մեր մեջ, մեր մոտ, մեր երկրում, այլ այլ երկրներում, հիմա բայց չի նշանակում որ դա լավ է, եւ չի նշանակում որ վատ է, որ մենք դեռ այստեղ ենք գտնվում,
Կարևորը այն է, որ մենք կանք եւ պետք է մտածենք, իսկ ինչպես անենք, որպեսզի մենք կարողանանք ոչ թե ամբողջ ժամանակ թոնիր, նուր, տրեխ, ինչ որ բաներ, քյաբա, միշտ հայրը հավաքվում է ինչ որ Facebook-ներում, ինչ որ գցում է, տեսնում խորոված անելուց, միշտ խորոված անելուց։ Չես հասկանում, ինչ որ բաներ կան հայերի մեջ, որոնք որով իրենք կայանում են։ Եվ այնպիսի թույլ բաներով են կայանում, որ անհասկանալի է դառնում։ Երբեմն շատ անհասկանալի։ Միթե դա մենք ենք, միթե մենք խորոված, լավագույն խորոված անողն ենք, ոչ թե դուդուկն է ամենալավ գործիք, այլ դուդուկի մեջից դուրս եկած երաշխությունը, սա է հայկականը, որտեղ փայտը դուդուկ ամենտեղ է կարա լինի։ Հիմա առաջինը կլինի նա, բայց ամենագեղեցիկը թող լինի դուդուկից հայի նվագած երաշխությունը, հասկանում եք։ Սա է խնդիրը մեր, որ էական լինի, ինչպես օպերայի թատրոնը, ոչ թե շենքը կամ ոչ թե գեղեցիկ ներկայացումը, այլ էապես ինչ բեմադրություն է, ինչ ասելիք ունենք։ Մենք այսօրվա մեր ասելիքը բեմադրությամբ կարող ենք եվրոպական ասելիքից ավելի խորը ընթերցել որևէ դասական ելք։ Լավ, հիմա ասենք, մենք չենք կարող համապատվել գերմանացիների հետ, չենք կարող համապատվել նույնիսկ չինացիների հետ, եւ ընդհանրապես պետք է չի, միակ ազգը, որ մենք կարող ենք համապատվել, ինքս մենք ենք։ Այո։ Հիմա ես հարց եմ տալի, եթե մենք համապատենք այսօրվա մեր մարդուն, հա, միջին վիճակագրական մարդուն այսօր, եւ 30 տարի առաջվա, լավ, 30 տարի շատ ասեցի, դեռ սովետական մարդ էր, 10 տարի առաջվա միջին վիճակագրական մարդուն, մենք գնում ենք առաջ, թե գնում ենք հետ։ Գիտեք, դարձյալ դա հարաբերական է, որտեղ քաղաքակրթությունները, եթե կողքերը ինչ որ գտնում են, մենք միևնույն դրանց ազդեցության տակ ենք, եւ քաղաքակրթական ազդեցության տակ ենք, եւ քաղաքական եւ ամեն ինչի ազդեցության տակ ենք։ Մենք պետք է հասկանանք, թե այդ ամենը մեզ համար է, թե մեզ համար չէ, ինչի համար ենք անում, ձևի համար ենք անում, ժամանակ անցկացնելու համար ենք անում, թե պարզապես դա մեզ պետք է իմունիտետը հաստատելու, որ մենք վաղը չվերանանք որպես պետություն։ Մենք հիմա ամեն ինչ որ անում, իսկ այդ ընկալումը, որ մենք իմունիտետ ամրացնելու կարիք ունենք եւ այն ինչ որ մենք ուտում ենք այսօր, դա վնաս է մեր ինքնագիտակցության, ինքնաճանաչողության, առողջության, վերարտադրողականության, ինքնապաշտպանության եւ ընդհանրապես կոմպլեքս ամեն ինչի համար։ Կա գոնե այդ գիտակցություն։ Երեխան չունի այդ գիտակցություն, ինչ տաս կուտի, հասկանում եք, ես ժողովրդենց դա է։ Իսկ դա համար պետք է մտածել, դե ծնողը պետք է մտածի, ինչ տա նրան, որ նա միշտ առողջ մնա, ինչ թողնի որ նրան սերսկեն որևէ հակավիրուս, թե ոչ, եւ այլն եւ այլն։ Այս բալագայ մովա ծնողը, որ պետք է մտածի։ Եվ ծնողը, եւ պատվիրատուն պետք է լինի անպայման, որովհետեւ գիտեք, հանճարեղ մարդիկ կան աշխարհում, հանճարեղ մարդիկ իրավունք չունեն ղեկավարելու, դե բնականաբար պետք է իմաստուն մարդիկ լինեն, իմաստուն մարդիկ, որովհետև խելացին քիչ է, իմաստուն մարդը շատ ավելի կարևոր է, որ երբ որ երբեմն ասում եմ, այս է երիտասարդը, երիտասարդը կարող է լինել հանճար, բայց նա չի կարող իմաստուն լինել, նա թող իր հանճարեղ գործը կտավի կամ որևէ բանի մեջ կամ կգրի կամ գիտության մեջ կամ որպես ֆիզիկոս կամ հիմա իմաստուն մարդիկ նրանք են, ովքեր մտածում են հետևանքների մասին, այս ինչը լուծելուց հետո խելացի մարդը լուծումը գտավ, բայց հետևանքի մասին դեռ չի մտածել։ Այնպես պետք են այն մարդիկ, ովքեր հետևանքների մասին կմտածեն եւ նրանց կտան այն լուծման խնդիրը, որը հետևանքները ցավալի չեն լինի։ Թե չէ այսօրվա որևէ հարց լուծելով մենք վաղը կարող ենք պարտավել, պարզապես իմանալով մեր այսօրվա հաղթանակը, մեկ է հանկարծ տեսնենք դա մեր պարտությունն է, ընդհանրը մի քանի տարի հետո։ Նույն դուսակալից, հենց այդպես է դուսակալից, Արցախի հաղթանակը վերածվում է պարտության, որովհետև մենք այսօր 1-0-ով արդեն պարտություն էր այն բանը, որ մենք 1.5 միլիոն մարդ կորցրեցինք Հայաստանից, որովհետև երկիրը հողը չի, երկիրը այդ հողի վրա ապրող մարդիկ են, հայերն են, մենք այդքան մարդ կորցնելով դա ամենամեծ սարսափելի բան է, որովհետև դա վերջին հաշվով էլի ցեղասպանություն է, որովհետև լինելով օտար երկրներում մենք դառնում ենք պարարտանյութ կամ զուրվում ենք այդ երկրների հետ, եթե չենք վերադառնալու կամ այս երկիրը չի աշխատելու, օրգանիզմը առողջ չի աշխատելու, եւ ինչ պետք է ծնի, ծնելությունը ինչպիսին է, կրթությունը ինչպիսին է,
Direkt ես չեմ ուզում լսել քաղաքագետներին, որովհետև դա այլ այսօրվա նրանք չեն կարող ազնիվ գտնվել։ Նրանք պարտավոր են մտածել այսպես, օրինակ Շեքսպիրյան ասացված կա, որ մեկ մարդու մահը դա ողբերգություն է, շատ մարդկանց մահը դա ստատիստիկա է։ Վայո, դա դիտագրություն է։ Հիմա, երբ որ քաղաքագետը խոսում է, նա չի կարող որպես ողբերգական տարերից ելնելով խոսալ, դա ծիծաղելի կլինի։ Իսկ ստատիստիկայով ասում եմ, ավելի լավ է 60 000 մարդ մահանա, քան թե 1 միլիոն։ Այսինքն միևնույնն է, նա համաձայն է այդ մահվան հետ։ Եվ անհատական մեկին փրկելը դե կարելի է, բայց շատերին չես կարող անհատական մոտեցումով ամբողջ ազգը փրկել։ Դրա համար հետևանքների մասին մտածող եւ իր ազգի մասին մտածող մարդիկ կան իհարկե, բայց նրանք էլ իմաստուն մարդիկ, որոշ մարդկանց կողքը չեն կանգնում։ Եվ այդ մարդիկ էլ նրանց դժվար համարելով իրենց կողքը չեն բանել, որովհետեւ նրանց խոսքը ավելի դոմինանտ կլինի, ավելի կարևոր կլինի, կարևորված կլինի, քան թե իրենցը։ Այսինքն այդ խնդիրը բոլոր պետությունում, բոլոր ազգերում կա, այլ խնդիր է, որ ինչպիսի ռազմավարություն է պետք այս ազգի համար, նա վերանալու վրա է թե ոչ։ Որոշ ազգեր կան, նրանք թքած ունեն, այսինքն չինացին ինչ մտածի իրամոթ, ինչ է պետք է պակասի, այնասը չի կարող։ Ես ասեմ ձեզ, լինելով Չինաստանում, ես տեսա, որ ամեն մի երեխայի մասին պետությունը մտածում է, որ մեջքը հանկարծ չծռվի դպրոցում դասանելուց եւ այլն եւ այլն։ Հետո պատկերացնում եք նրանց բանը մրցույթները, որ միշտ պետական որևէ գործի մեկը ընդունվի, 100-ից 200, 300, 1000 հոգի է մեկ տեղի վրա բանը մրցույթը, կոնկուրսը։ Դե իս մեր մոտ ինչ մրցույթ, ինչ բան, երկու-երեք հոգեր, երկու-երեք հոգու մեջ տեսնում ես, նրանք է նորմալ պատրաստ չեն գիտականորեն կամ կրտված կամ ինչ-որ ֆոնդով։ Բնականում է նրանք ավելի շուտ կհասնեն կունենան հենց էլիտար իրենց կրթության դրամը իրենց մոտ, եւ եվրոպական երաշխիությունն է զարգանում, եւ ամեն ինչը կզարգանա, եւ ճարտարապետություն ամեն ինչ։ Բայց խնդիրը դա իրենց չի, իրենց չի զարգանա, իրենց մոտ զարգացնում են։ Այո, բայց դա իրենց չի։ Չի, հա, բայց իրան կարողանում են միլիարդավոր դոլարներ ծախսելով այդ չինացին, որ մենք ու կրթել են երաշխի։ Այսօր ես նայում եմ Նյու Յորք ֆիլհարմոնիկի կազմի կեսը չինացի է, Բոստոն ֆիլհարմոնիկի կազմի կեսը չինացի է, Ամերիկայի նվագախմբերի մեծ մասը չինացիներ են նստած։ Այսինքն մի մշակույթի կարողն են այսօր իրանք, որոնց որ իրանցը չէր, գոնե մի 20 տարի առաջ հաստատ իրանցը չէր։ Այսինքն իրանք արդեն դա արդեն կմտնի եւ գենի մեջ։ Ահա։ Նույնը վերցնենք Վենեսուելայի օրինակը։ Այսօր լավագույն նվագախմբերի կոնցերտ մեստրներն են ապրել Վենեսուելացի։ Մտնենք օպերային թատրոնները, երկիչներ, նվագող, ցանկացած, ասենք Վենեսուելան դարձավ սուպեր դիրժավա այս ոլորտում, ելի այդ ներդրումների շնորհիվ։ Այո, ես գիտեմ, որտեղ ես Վենեսուելայի թատրոնում երկել եմ եւ գիտեմ ինչպեսի ներդրում։ Դե դրանք ավելի շուտ ունեին այդ ամենը, քանի որ ֆաշիստական Գերմանիան դեռ շատ անձիկ կան գերմանացիները, այնտեղ որ ապրում են, թաքնված են, եւ ահռելի գումարներ նրանք ունեն եւ ներդրել են նրանք, եւ նահանգները նույնպես նավթի համար, եւ գերմանացիները նույնպես մշակույթի համար, դա իրենց խաղալիքն է, այնանք պետք է ստեղծեին, եւ նրանք արեցին դա։ Հիմա մենք ունենք այդ մանթաշումները, հասկանում եք ինչ մասն է խոսքը։ Մեզ թվում է, թե մենք լուրջ բան ենք անում։ Ինչ պետք չի, որ ներդրումը լինի մարդկանց, այսինքն դե պետք է ինստիտուտները օգնել, այդ ինստիտուտները, որոնք կարող են տալ, որոնք կարող են մեզ, կարող են այս որ մենք դոփում ենք նույն տեղում, այս ինքնախապեյությունից դուրս հանել։ Ես ավելի ճիշտ կձևավորեմ, հարցնամ, մի ինստիտուտը մեր Երևանի կոնսերվատորիան է, դուք եկա ժամանակ ապրում եք Երևանում, դուք այդպես էլ դաշ չտրվեցի Երևանի կոնսերվատորիա, դուք այդպես էլ չաշխատեցի Երևանի օպերայում, դուք որ մետրոպոլիտենում երկած, Կովենգարդենում երկած, Լասկալայում երկած, եւ ընդհանրապես աշխատում թատրոն չկա, որտեղ երկած չլինի, հարուստ փորձ երազակի երկիչներին, որտեղ միջազգային բոլոր հանրագիտարաններում ձեր մասին կա գրած, հիմա այդ ինստիտուտներում որ դուք չեք աշխատում, եւ ձեր նման կարդը լինելով այնտեղ,
չի աշխատում, այդ ինստիտուտները ո՞նց են օգուտ տալի։ Երբ կասեք ի՞նչն է պատճառը, որ ոչ այնտեղ աշխատեցիք, ոչ այնտեղ աշխատեցիք։ Ասեմ, կասեմ, առաջին ասեմ, ես ուրեմն մեր օպերային թատրոնում 80 թվականից աշխատել եմ, մինչև 10 տարի հիանալի ամբողջ իմ ամբողջ էներգիայով աշխատել եմ մեր թատրոնում, երկել եմ բոլոր դերերը, մեկ, այսինքն այնպես որ չեմ աշխատել։ Դա իմ սկզբնական ամբողջ բանը բազաս երկել եմ մեր օպերային թատրոնը։ Հետո, հա, հասկանում եմ, ես պարզապես հետաքրքրության համար եւ դա ինձ պետք էր, որ ես աշխատեի Աստանայի օպերային թատրոնում, Աստանայի արվեստերի ինստիտուտը կոչվում իրացումը, որը կոնսերվատորիա, այնտեղ ամեն ինչ կա, որ շատ ավելի ճիշտ է, որտեղ բոլոր արվեստերը իրար հետ առնչվում են։ Ինձ հետաքրքիր է, ես որոշ ժամանակ աշխատեցի, հետո արդեն ցանկացա։ Պարզ պատճառով, որովհետեւ այն սիստեմը, ես սիստեմով չեմ աշխատել, ես ունեմ իմ անհատական վերաբերմունքը մշակույթում։ Դրա համար ես ամեն մեկի հետ կարող եմ անհատապես նրա հետ իր հետ ձայնի կամ իր էության համեմատ նրա հետ աշխատել ավելի շատ բան տալ, քան թե դառնալ, գիտեք, ինչ-որ սառնասիրտ մի դահիճ, առանց ուշադրություն դարձնելու, առանց քննարկելու այս մարդը ընդհանրապես իրավունք ունի երկելու կամ չունի։ Ես շատերին միգուցե հիասթափեցրել եմ, ես որոշ մարդիկ էլ շնորհակալություն ասեցի, ասացի, քեզ պետք չի երկել, դու երկիչ չես, դու շատ ավելի լավ մարդ ես, գնա երկես, որ ինքը իրեն շրված ու չի մնա, որ երկիչը դա լավ բանն է, հա, հասկանում եք, խնդիրը նրանում է, որ դա իմ մոտեցումն է, ոչ թե նրանք չեն առաջարկել, իհարկե առաջարկել են, բայց ես այդ համակարգի մեջ չեմ կարող տեղավորվել, որովհետև ես ավելի արագ եմ ուզում արդյունքին հասնել։ Ավելի արագ արդյունքին հասնելու համար ես ինքս եմ մշակում իմ կամ մոտեցումը կամ որևէ երկչի կամ կատարողի հետ։ Այսօր ես խնդիր չկա, բանը նրանում չի, որ չեն հրավիրում։ Երկրորդն էլ, իսկ հրավիրելու դեպքում, գիտեք, համակերպել այն աշխատավարձի հետ, որ դու պետք է պարզապես չի հերիքի տրանսպորտի գնալ գալու։ Եվ բոլորը, ովքեր աշխատում են, շատ վատ վիճակում են, ամոթ է դա։ Մշակույթը շատ իզուր են պատկերացնում, որ այդքան էլ կարևոր չի, որտեղ մենք ունենք հացի խնդիր, մենք ունենք դա ամենաստոր վիճակում է գտնվում երկիր, երբ որ եւ հացի եւ այսինքն բոլոր տեսակից, եւ ֆիզիկական, եւ հոգեոր, եւ մտավոր սով է։ Պատկերացնում եք, չէ՞, ֆիզիկապես ուտելու բան չունենք, գիտնականներն էլ են սով, եւ կադրերը չունենք, այսինքն դասախոսներ չունենք, եւ մշակույթային գործիչներն էլ սոված են։ Նշանակում է մենք ինչ վիճակում ենք։ Ասում ենակ, այսօր չի եղել, այտենց չլիներ, մեծապատի մուր ասկանները պարոնյանը չէր գրի։ Դե 150 տարի առաջ, 150 տարի առաջ եղել է երևույթը, եւ մենք չգիտենք դա ինձ առաջ ինչ է եղել, եւ պարապես վերաբերմունքը ոնց է եղել, ու դա տրադիցիոնալ շարունակում է առաջսուր։ Եվ մշակույթին գործերասնում է մի մեծապատի մուրացկան, որ իր գոյությունը պահպանելու համար, այսինքն ազգին օգտակար լինելու համար, ինքը պետքա ինչ-որ դիրք ընդունի համապատասխան իշխանությունների համար, դիրք ընդունի համապատասխան, չգիտեմ, ղեկավարների եւ ընդհանրապես մարդկանց համար, որոնք ի վիճակի են մի ստորագրությունով մարդուն զրկել ասարակածից։ Եվ սա մեծ ափսոսանքով եմ ասում, որովհետեւ այդ մարդիկ չեն առաջնորդվում պետական ազգի շահերով, այլ զուտ սիմպաթիայից ելնելով կարող են ամեն ինչ ջարդփշուրանել, ոնց որ միջև այսօր արել են։ Հիմա մի պահ պատկերացնենք, որ կա հնարավորություն ինչու մի բան արմատական սենց գլխի վրա շուռ տալու, դուք այդ լծակներն ունեք, մոտավորապես դուք ինչ կանեիք, կարող եք միանգամից սենց կոնկրետ պատասխանել, կարող եք մեկս ընթացքում հասկանալ ասին, բայց ես վստահ եմ, որ դուք դա մասին մտածել եք, դուք ունեք անսահմանակ հնարավորություն եւ կարող ենք սկսել հերթականությամբ կամ միանգամից, ինչ կանեիք դուք։ Լավ, ես ձեր հարցին պատասխանեմ այսպես, եթե իմանայիք, որ վաղը աշխարի վերջն է, ինչ կանեիք, այդ հարցը որ տվեցին Սոկրատին, նա պատասխանեց, ծառ կտնգեի։ Ուրեմն պատկերացեք, նույն ձեր հարցին նույն այդ բանը կասեի, այսինքն դասել կսկսեի սիլերից, այսինքն դպրոցից, ծունից միջև վերջ, այսինքն ինքը դարձյալ բազան կդնեի ինքնա ճանաչումից, կտայի ինքնաճանաչման մոդելը։ Ինչն է պակասում մեր դպրոցին։ Հա, մեր դպրոցին, դե գիտեք, անգամ տեսեք, Ճապոնիան երբ որ ունեցավ
շատ լուրջ արհավիրքային քանդված եւ տնտեսություն եւ պետություն այդ այդ ահռելի վիճակը նա լուծեց միայն դպրոցներով նա դասախոսներին արքավիճակ հասարին արքարացումից չի եւ արեն հիմա տեսեք ես դրա մասին երկու բառով ասել եմ բայց խնդիրը նրանում թե ինչպես կաներ կամ ինչ կաներ ես հաճախ ճիշտ ասած ասեմ գիտեք արեք ես հիմա չասեմ որովհետեւ հիմակվա ասելը եւ գործի մեջ երբ որ լինում ես որովհետեւ ես ինքս աշխատել եմ գիտեմ դա ինչ է Եթեղում շատ լավ կկողմնորոշվեմ, որովհետև երեք այլ մարդկանց հետ էի ես աշխատում, այսօր ուրիշ մարդիկ կան, ուզես չուզես դու կողմնորոշում ես քո կադրերով, ովքեր կարող են այս գործը անել, ովքեր չեն կարող այս գործը անել, բնականաբար մեզ պետք է նրանք, ովքեր իրենց հետևից իրենց գիտելիքներով կտան, մաքսիմումը ինչ որ մենք ունենք, անգամ տեսեք Ղազախստանը հաջողեց ինչում, որ նա այսօր չուներ իր Ղազախ մասնագետներին, նա հրավիրեց բավական նորմալ պայմաններ առաջարկելով այն մասնագետները, որոնք իրենց պետք կլինի։ Նրանք վաղը ապագա կունենան, թե չէ, այլ խնդիրը Ղազախը կարողանա ինտեգրվել այդ մշակույթի մեջ եւ արդեն շարունակել այն ինչ որ ես կհասնեի կտայի հային, չէ՞։ Ես ազնիվ եմ։ Փապա, անկեց։ Բայց հետո նրանք ասեն հաջողություն, մենք արդեն ձեր կարիքը չունենք։ Նույնը Լոնդոնը ասի, կարևոր չի։ Այն մարդիկ, ովքեր արդեն ունեն այն չափանիշները, որոնք միջազգային են, նրանք պետք են ամեն տեղ աշխարհում։ Եվ Չինաստանում, եւ Լոնդոնում, եւ Ղազախստանում, եւ Հայաստանում, եւ ամենտեղ։ Այլ խնդիրը թե դու ինչպես ես արդեն պահպանում այն ինչ որ դու ունես։ Որովհետեւ այն ինչ որ մենք որ ասում ենք դոփում ենք, չի նշանակում, որ դա պետք է վերացնել։ Նո, դա մնում է արդեն թանգարանային արժեք։ Մենք ունենք արժեքներ, որոնք թանգարաններում են։ Անգամ սովետական արվեստը այսօր վաղը միսօր շատ ավելի բարձր գին կունենա, քան թե ենթադրենք post սովետական արվեստը մշակույթը որովհետև այն ժամանակ մենք էլ տեսնում ենք այնպիսի ստեղծագործություններ եւ գեղանկարիչների եւ քանդակագործների եւ երաժիշտների այնպիսի սիմֆոնիաներ են գրված որ post շրջանում նման գործեր չգրվեցին նրանք նման ֆիլմեր չնկարվեցին հիմա որպեսզի մենք դա ունենանք մեզ պետք է հետ գնալ մեզ պետք է շարունակել ինքնաճանաչման այսինքն ունենալով եւ լավ դպրոց ուսումնասիրելով եւ աշխարհը դա բարդ բան չի ոչ թե միայն թեորիապես այնավես նաև պրակտիկապես մենք կարողանանք այդ կամուրջները ոչ թե YouTube-ով կամ մի խոսքով երազանքներով այլ մի քիչ բերենք կոնկրետացման որովհետեւ միչեւ մարմինը չսովորի եւ միչեւ ուղեղը չկարողանա կատարել ուղեղի ցանկությունը չկարողանա մարմինը կամ ձեռքը կատարել միայն ստեղնաշարով կոմպյուտերը մենք չեն կարող որևէ բանի հասնել դա շատ լուրջ աշխատանք է դրա համար խոսք տալ որ այո կարելի է որոշ գործեր անել եւ ինչպես անել դա գիտեմ ես արել եմ գիտեմ զրոյից մի քանի ֆունդամենտալ բաներ եմ ստեղծել որոնք զարգանալու շատ տեղ ունեին եւ ինչքան գնում են զարգանումը որովհետեւ դա ինքը աննման է դու ստեղծում ես այն որը աննման է կոչվում միշտ ասեմ արեները արվեստը երկու տեսակ է լինում նման եւ աննման նմանը դա կոպիներն են ազդեցությունները աննմանը արդեն դու ես այս խնդիրը մեզ պետք է մշակույթի մեջ լինի իսկ ով է գնահատելու ասում ակտո սուջի միշտ դա է գոշում իսկ ովքեր են գնահատողները դրա համար չէ որ մենք պետք է բազա ստեղծենք նաև ժողովուրդը որ կարողանա այդ գեղագիտական աստիճանը ունենա որ նա գա հասկանա լսի սա լավն է կամ տեսնի սա գեղեցիկ նկար է թե չէ խնդիրը միշտ կա Խնդիրը միշտ կա ունենալով, ես վերջացնում եմ սա, Վարդան ջան։ Խնդիրը միշտ կա ունենալ քրիտիկական բան, դատող հասարակություն։ Հենց էս վրա, որ ասում եք, ովքեր են գնահատողները լինելու, հա, ես հիշեցի 200 տարի առաջ, երբ որ Վագները ստեղծագործում էր, իր գրում էր իր օպերաները, որոնք չեն հասկանում, չեն այն հասկանում, որտեղ Բեթովենից հետո միանգամից պայթեցեց ինքը հասավ դիեզել անգերազանցելի բարձում թե մի անգամից վերցրեց նա սահմանել է շատ կարևոր խնդիր ռազմավարական որ իր երաշխությունը հասկանալու համար պետք է կրթի սերունդ պետք է դասիրակել գերմանացուային սերունդը որ ի վիճակի է լինելու հետո 20 30 50 տարի հետո հասկանա երաշխությունը ու գնահատի ու դա եղավ մենք այսօր այդ խնդիրը այո բայց ինչպես իր աստվածներով Այո, հենց իր աստվածը։ Այո, հենց իր աստվածը բերելով
վերա կենտանացնելով իր ճանաչողությունն է։ Այո, այսքը վերա կենտանացնելով իր լեգենդները, իր արմատները, վերադարձավ իր արմատներին, իր հեքիաթները, իր գաղտնագիտությունը, իր ամբողջ ապագան, հենց դա։ Հիմա հարցս, մենք այդ ամեն ինչ ունենք բնականաբար, մենք մեր էպոսներն ունենք, հեքիաթներն ունենք, աստվածներ ունենք, արժեքային համակարգներ ունենք, հազար փակիտակ դրած։ Ով է մեր Վագները, որ պետքա դասիրակի վաղվա այդ արժեքները գնահատողը, որ մեզ են, այ որ մեկն է ստեղծագործի, այս սերունդը պատրաստ լինի դա գնահատելու, արժևորելու։ Ով է մեր Վագները։ Ես դժվարանում եմ, չեմ ուզում ասեմ, որովհետև այդ նույն այդ հարցին կարելի է պատասխանել, ասես ուր է այդ Աստվածը կամ բոլորիս մեջ է, Վագները բոլորիս մեջ է, Աստված բոլորիս մեջ է, եթե մենք հասկանանք, ես մեկ անգամ գիտեք ինչ խոսք ասեցի, այսինքն ինչ գաղափար առաջարկեցի, ասես այն օրը, երբ որ հայը բոլոր իր ծախողումների կամ խնդիրների պատճառը մանգա իր մեջ, այդ օրը կլինի իր ծննդյան օրը, հիմա նա նշանակում է դա մենք ենք բոլորս, ինչպես ես ասեցի, տեսեք, եւ գողերը, եւ հանցագործները, եւ գիտականը, դա մենք ենք, եւ մենք չենք կարող կապույտ կարմիր կամ կանաչ լինել, մենք կամ ամեն ինչն ենք, կամ էլ մենք սկսեցինք հասկանալ, այդ ամեն ինչը լինելով այդ արարում արարողը մենք ենք, այդ այն նույն փոքր երեխան է, որ ես ասացի մեր ժողովուրդն է, երեխան ամեն մեկից մեջ, եթե մենք հրաժարվեցինք, եթե մենք կարողացանք այդ աստծուն ձգտել, այսինքն մեր մեջ հաղթահարելով, հերոսանալով ամեն մի թուլություն, առյուծ հաղթելով, ոչ թե իրական առյուծ սպանելով, քո մեջ առյուծը սպանելով, քո գոռոզությունը վերացնելով, քո թուլությունը, քո երկմտությունը, քո կասկածանքը, քո խորամանկությունը, քո եւ այլն, բոլոր այդ 12 հորոսկոպային բաները, դա նույնպես այն գիտությունը, որը մարդ իր մեջ պետք է կարողանա ինքն իրեն հաղթահարել իր թուլությունները, մենք կդառնանք այն մոդելը, որը մեզ պետք է, այսինքն դա հավաքակ, մեզ պետք չի բոլորս հավաքվենք իրար գլուխ, բղավենք կամ ինչ-որ մարդ սպանենք կամ գնանք այստեղ այնտեղ, մենք կարող ենք ցրվածներ ամբողջ աշխարհով, բայց լինենք միասին։ Տես, ես նայում եմ ձեր ճակատագիրը ինչպես է դա, որտեղ դուք եղավ, ուրախանում եմ ամեն մի ձեր ընդանեկ ելույթով, մյուսը ուրախանում եմ, վայ մեր բարձեղ ինչու էս տեղ այսպես մի բան եկես դավեր, նա մենք հայ ենք, մենք ուրախ ենք, բայց դա քիչ է, որպեսզի մենք միայն Facebook-ով իմանանք, որևէ տեղ, հետո ցուցակներ են տալիս, որքան հանճարեղ հայեր ենք ունեցել գիտության ասպարեզում, եւ այլն։ Հիմա բոլորին պետք է հավաքել Հայաստանում, հետո սարքենք բաներ, դարձյալ ինչ-որ մի քաոս ստեղծենք, որտեղ այդ քաոսից էլի ծնվում է, մենք արդեն այդ քաոսը ունենք, ուրեմն մոդելների կարիք ունենք, ու դա դարձյալ մենք ենք, երբ որ ես ասում եմ այն խելամիտ մարդիկ, մենք ունենք այդ մարդիկ, բայց մենք ունենք նաև այն վախը, որ մնացածը կարող է չհասկանան, կարող է բանջարեն։ Հիմա այն խնդիրը չի, որ մարդուն տալիս ես ազատություն, նա ձգտում է օրենքի, երբ որ նա դնում ես օրենքի տակ, նա ձգտում է ազատության։ Մենք այսօր հենց այդ վիճակում ենք, կորոնավիրուսը բոլորիս դրեց օրենքի մեջ, մենք հիմա ձգտում ենք ազատության, բայց այնից դուրս գալուց մենք ուզում ենք բանջարեն անելու։ Օրինակ մենք այսքան ժամանակ ագրավաքարում նստած ենք, մենք ինչ մտահոգ, ով ինչ է մտածել, ես օրինակ ասեմ ձեզ ծառ եմ տնկել, վերջ, ինձ ասեմ բարձր ինչ ես անում, ասես ծառ եմ տնկում, եւ իրո 20 հատ ծառ տնկեցի մեր այգիում, գիտեք ինչի, որովհետեւ որոշ ծառեր հնացել են, երկու հատ ծառը արմատախիլ եմ արել, որովհետեւ նրանք արդեն մահացած են, չորացել են, ահա եւ ձեզ ես իմ ագրավաքարից դուրս գալը արդեն գիտեմ, որ ես 2 տարուց, եթե վերադառնամ կամ 1 տարուց տունս, տեղս կտեսնեմ արդեն նոր ծառերով եւ նոր բնությամբ, դե դարձյալ իմ տունն է, դարձյալ իմ ապագան է, ահա ես ինչ եմ դա արել, հիմա ամեն մեկը ունի իր փոքրիկ բանը, մեկ իր խանութը կաշխատացնի, մյուսը կվերադառնա իր գործին որևէ այլ բաներով, բայց միևնույն է բոլորս վախերում են, գիտեք ինչից, որ մեր փոխարեն կան լուծող ուժեր, համաշխարհային ուժեր, որոնք մեզ տիպելու են, չի պավորել մեզ կամ այսպես, մենք այդպես է չպավորված եղել ենք արդեն 2000 տարի, հավատացեք, գիտեմ մի անգամ որպես ոչխար, հետո սովետական ժամանակվանից հետո եկան որպես գողական հարիներ դառանք, միշտ էլ դա զոմբիացում է, միշտ էլ դա եղել է, ուզում ասեմ խնդիրը նրանում չէ, որ դարձյալ մեր հետ ինչ-որ մեկը մի բան կանի, եւ ինքը այնքան հզոր է, որ մենք միևնույնը պետք է նրան ենթարկվենք, ախր ենթարկվել, հիմա տեսեք, ուրիշին չենթարկվելը կամ ուրիշին
ուրիշ ինչ որ հակահարված տալը մենք մեր ազատությունից միևնույնը մենք ազատություն չենք ստանում դա ինչ որ արտաքին պայքար չի դա ներքին պայքար է եւ ամենակարևորը որ ես ցանկանայի ասել մենք պետք է հասկանանք որ մենք ապրում ենք մի այնպիսի աշխարհում որտեղ իրոք կառավարում են մեր վերցնենք այն միջին ոսկին որտեղ արդեն զոմբի մոշտ միլիարդատերեր որտեղ նրանք իրանք են իրանք էլ եթե ասեն ուզում են ոչնչացնել այսքան մարդ որտեղ հասկանում են իրանք այդքան մարդու ծառայել չեն կարող նրանք հոգնել են միլիարդների ծառայելուց ու թող ոչ մի հարուստ չպատկերացնի որ ինքը իրեն պետք է բոլորը ծառայեն իրենց կվախենան իրենց կախված կլինեն բայց ինքն է ծառայում նրանց եւ նրանք էլ գիտեն արդեն սա ինչի համար է մեր մոտ խնդիրը այլ է մենք ինչպես պետք է դուրս գանք այս վիճակից մեզ հաղթելով չէ այսինքն արդեն հասկանալով որ մենք որտեղ ենք հասել մենք ուր ենք գնում եւ չմոռանալ որ քաղաքակիրթ աշխարհը ինչպես է մեզ նայում որպես ազգ մենք արժանի ենք ապրելու 21-րդ դարում թե ավելի լավ է մենք վերանանք որովհետեւ ոչ մեր նռերը ոչ մեր դհոլ զուռնեն այդ միջին ոսկի խավին այն էլիտային որը եվրոպական է ամերիկյան է ճապոնական է չինական է որը գոյություն ունի չի հետաքրքրում ծիծաղելի է հեղափոխությունը շատ հետաքրքրություն առաջացնի միգուցե որտեղ ասեն ահա այս ժողովուրդը պատրաստ է նոր ընկալման նշանակում է մենք այդ նորը պետք է ասենք որ մենք հինի կրկնությունը չենք ոչ թե կառավարման առումով այլ մշակույթային որովհետեւ եթե մենք պետք է հեղափոխությունը անենք որպեսզի ժողովուրդը ավելի հարստանա եւ ավելի շատ ռեստորաններում էլ չեմ ուզում ռաբիզների անունները տան էլի դրատակ բարենք խմած այս հեղափոխությունը 1 կոպեկի արժեք չունի ուրեմն մեզ պետք է նոր մշակույթային ազգ այսինքն ինքնաճանաչում մեզ արժեքների հեղափոխությունն է միայն մեր ամբողջ խնդիրը հենց դրանում է որ մենք աչքերը մեր պետք է բացել, մենք խմած ենք էլի, մենք դեռ շարունակում ենք էլի տաշի տուշին ասել, որտեղ չնեղացնենք սրան, չնեղացնենք դրան, այստեղ նեղանալու խնդիրը չի։ Բոլորն էլ ընդհանրեն գնում են ռաբիզ երկելու, տաղանդավոր մարդիկ։ Ես գիտեք ինչքան տարբեր մարդկանց հետ եմ առնչվում եւ աշխատում եք նրանց։ Ես նրանց պարզ ասում եմ, ես չեմ ստում, ասում եմ, որ սա մեր արվեստը չի, սա դու անում ես լավ վարպետորեն փող աշխատելու համար։ Բայց արեք դա չանվանենք այն ինչ որ պետք է պետական կամ ազգային մշակույթ կոչվի։ Ինչևից է, ինչպես ես արդեն սա իմ վերջին խոսքն էր, այն այսինքն որ ինչին մենք կցանկանայինք որ գալ, ամենակարևորը որ մենք ունենանք այն պետությունը, այն նոր մշակույթային, այն նոր մշակույթային մարդը, այն հայը, որը իրոք կտարբերվի երեկվա մշակույթային հայից։ Այդ դեպքում եւ Եվրոպան եւ այլ երկրներ հաստատ ձեռք մեկնեն։ Բայց եթե մենք պետք է հարստանանք էլի ադրբեջանցիներից չտարբերվենք մեր առօրյայով, տաշիտուշիով, փիթի ուտելով, պարելով բան, այդ մեզ է թվում որ մենք մի հատուկ ազգ ենք, որ կարող ենք ուտել, խմել եւ պարել։ Որտեղ ուտող խմող մարդը լինել ինչ որ բարձր որակի համարվել բան ծիծաղելի։ Մենք ռեսուրսը եւ ամենակարևորը ներքին պահանջ ունենք մշակույթային եւ արժեքային հեղափոխության, թե չէ, թե բավարար չի առայժմ։ Վախենում են։ Միշտ է դա միշտ էլ դա վախենալի, միշտ էլ ներքուստ վախ կա, բայց երբ որ քայլեր անենք, կտեսնենք, որ դա շատ հաճելի բան է, հետո հենց այստեղ էլ իսկ ովքեր են գնահատելու եւ դա ով ենք այդ մենքը։ Ես դուք թե մեզանից բացի ուրիշ, որտեղ մենք մեր քայլերը այսպես թե այնպես ստանում ենք, բայց ոնց որ դե բավարար չէ, չէ, մենք անփակներ ենք մեր թերություններով։ Դա մենք ասելով դա ազգի մասին է խոսքը։ Մենք ինքներս պետք է հասկանանք, որ այն ինչ որ մենք ունենք, միայն հացի խնդիր չի կամ արդարության խնդիր չի, որովհետև այստեղ խնդիրը հետևյալն է։ Երբ որ դու մեկին սիրում ես, սեր են քարզում, չէ՞։ Դե ես խորովածել եմ սիրում, կարամ խմեմ, դա է սիրեմ, գեղեցիկ կինել եմ սիրում, լավ մեքենա, այն ինչ որ ասում եմ այն բոլորը, ինչ որ բոլորը սիրում են, չէ, ես հիմա իմ համար արդեն ոչ մեքենա այդ կան կարևորություն ունի, եւ ոչ եւալ շատ-շատ բաներ, որովհետեւ դա սիրելու խնդիրը չի։ Սա սերը իմ համար, դա դարձել այն սուրբ երանկյունին է,
ֆիզիկական սեր, մտավոր սեր եւ հոգեվոր սեր։ Երբ որ մարդը, դա ես կարող եմ եւ Սևանա լիճը սիրել, եւ ջուրը սիրել, եւ խորովածը սիրել, եւ երաշտությունը սիրել, երաշտությունը դա հոգեվորն է։ Այդ գիտական ուրեմն բաները, դա արդեն գիտական բաները, որ դու կարող ես շատ սիրել եւ տեսնել այն պայծառ գիտական բաները, հա, նույն հերոսը, այնը մենք խոսում ենք։ Սա էլ է գիտական փառահեղ նորություն, որը մարդկանց կարողանում ենք մեր խոսքը հասցնել։ Հիմա նույնն էլ եւ ֆիզիկական հոգեվոր եւ հիմա տեսնում ենք այս երեք սերը մենք համատեղ չենք անում։ Մենք սերը միշտ պատկերացնում ենք, բայց սա բազմանալու համար է։ Եթե սիրեց ինչ-որ մի բան, սիրեք միմյանց, բայց պետք է երեք ֆակտորը լինի, որ դա արդեն տիեզերական աստվածային արարում լինի, որտեղ եթե արարվում է, դա միայն ֆիզիկական երևույթ չի կարող լինել, որտեղ մենք բանական մարդ ենք։ Այս բանականությունը վերցնենք, մենք դառնանք ոչ կար։ Այսինքն այն զոմբիացվածը, որը եղել է։ Հիմա երկրորդ ամենակարևոր խնդիրը, որ ես ցանկանայի, որ մեր մեջ լիներ, դա հարգանքն է, որը ծնվում է գնահատականից։ Իսկ մենք կարող ենք մարդուն գնահատել, ոչ հետո հետևանքը կլինի միայն հարգանքը կամ անհարգանքը, խնդիրը դա չի, բայց անհարգանքը նույնպես միևնույն է, դա հարգանքի ստորադաս վիճակն է։ Այսինքն, եթե մենք կարողանանք այս վարորդին, որը պիլոտ է, տաքսու վարորդ է, բայց շատ հարգանքով է ձեզ վերաբերվում, շատ լավ է ձեզ հասցնում եւ նա ունի ձեր հետ խոսելու մեծ մտավոր դիապազոն եւ ճկունություն եւ այլն եւ այլն, մյուսը իր ասպարեզում, մյուսը իր ասպարեզում, մենք ունենք մարդկանց նկատմամբ գնահատականներ, հասարակությունը, այն որ ես ասեցի, բանական հասարակությունը, նա իրար, այս բանական հասարակությունը, Homo sapiens-ի վերաբերմունքը մեկը մյուսին, դա սերը չի, դա արժանավոր հարգանքն է։ Եթե մենք կարողացանք դրան գալ, արդեն հասարակությունը նշանակը համոզված եղեք փոխված է։ Ամեն մեկը ինչ որ մի հարցում տաղանդ ունի եւ դա պետք է գնահատվի։ Այլ ոչ թե ասել, գիտեք, այս մի բանը սենց է, որը դե նուրը, գիտեք, որ այդ ինչ, ի՞նչ հրաշքանի այդ նուրը։ Իմ միայն նուրը չի, ես ուզում եմ միայն նոր, ոչ ասում են բանը գցեմ, բակտերիա գցեմ, նոր վիրուս է գցեմ։ Ես ինքնաթիռում միտեղ կարդացի, որ փշատը, մեր փշատը, մեր փշատը չէ, այսինքն փշատը ընդհանրապես որպես միրգ, ասեմ, միրգ, երբ փշատը միրգ է, հա, կոչվում է կամ հատապտուղ է, կոչվում է, բան, հայկական, բան, այդ խուրմա, խուրման ֆինիկի, որ մենք ինչպես ենք դա ասում, հա, հայկական խուրմա, հիմա եթե սա բոլորը իմանան, ծիրանիման կսկսեն այդ փշատը մեծարել, սկսեմ նկարել, վաղը միշտ սարքել սիմվոլ, հասկանում եք, հարա հայկական բանում գրված էր հայկական այդ արմյանսկի ֆրուկտ, ես էլ արմյանսկա խուրմա կոչվում, հիմա ինչ անենք, մի խոսքով Վարդան ջան, սա քան խնդիրն է իմ համար, ահ խնդրեմ, լսում եք, վերադառնում ենք այդ հարգանքի բանին, որ շատ կարևոր է, հարգիր, որ հարգվես եւ ինքնաբերես դիմացինիդ վերաբերվիր այնպես ինչպես արժեքավորին, արժեքավորին, որ արժեքավորվես, այն չէ դա է։ Հիմա սա շատ նուրբ պահ կա։ Մեր մոտ երաժիշտներից մոտ տարածված խոսքա, որ լավ տղեն մասնագիտություն չի։ Այսինքն դու երբեք չեք երկի մեկի հետ, որ երկել չգիտի, դու հետ։ Ահա ինչա, որ ինքը լավ տղա է։ Այսինքն մենք երբեք չենք թողի մեր նվագախմբում շատ լինեն մարդիկ, որոնք դու չգիտեն նվագել, ինչքան ուզում ենք լավ տղա լինեն, որովհետև դու կարող ես մեկ հանդուրժել, ինքը ազդելու անտանուր որակին եւ ընդհանրապես ամեն ինչ, չէ՞, ասենք իր ունից։ Հիմա ո՞նց անենք, որ այս լավ տղեն, հա, մենք իրան ինչքան հարգենք, ինչքան չհարգենք, միևնույն ժամանակ կարողանանք պահել այն սահմանը, որ լավ տղեն դա ամեն դեպքում մասնագիտություն չի, եւ կարողանանք ասենք, դու սա մասնագետը չես, չնայած կարող եմ լավ տղա ես, մենք ես հարգում ենք, որ այդ սահմանը, հա, բայց հարգենք, որ այդ լավ տղեն, որ այդ մասնագետը չի, ընդհանուր արդյունքը չփչացնի, հա, ի վերջո մասնագիտությունը չարժի զրկի, որտեղ է սահմանը։ Վարդան ջան, նա լավ տղա չի, դա ճակերտների մեջ է ասել լավ տղա, որովհետև լավ տղան երբեք իրեն թույլ չի տա, եթե ինքը այս մի բանից բան չի հասկանում, քիթը կոխի այնտեղ, որտեղ բան չի, նա ինչով է լավ է։ Հա, բայց մենք հարգում ենք դիմացինին եւ չենք ասում դու այդքան լավ տղա չես, որ դու դա չես գիտակցում, որ դու սա մասնագետը չես, եկեք քիտը մտցրել ես տեղ, դու խանգարում ես գործին, գնա խաղաղությամբ,
որտեղ այդ սահմանը, որ մենք համ հարգում ենք, համ իրենք ասենք գնալ խաղաղության, մի խանգարի գործի։ Այ հենց այստեղ հենց այն մասնագետն է, որը ընտրում է նրան։ Ես ուզեմ պրոբլեմ ունենք։ Բոլովհետև մեր ընտրությունները կատարվում են ոչ թե մասնագետական բաները հաշվի առնելով, այլ ինչքան այնքը ստում ընտրությունների։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ։ Բանասեմ, նույն բան, չէ, ընտրությունները դա ինչ-որ ես չեմ ուզում դրա խորանալ, ես արդեն ասեցի, իմ վերաբերմունքը ընտրությունն ասեցի։ Տեսեք, չէ, հիմա ուրիշ խնդիր եմ ասում, հենց ընտրության հետ էլ կապված է։ Օպերային թատրոնում տարիներ առաջ ինձ հրավիրեցին, որպեսզի ես մասնակցեմ բանին, լսումների, որ բայց խնդիրը ինչումն էր, խնդիրը ինչումն էր, ես նստեցի, լսեցի երկիշներին բոլոր, Եվ ինձ ասեցին, գիտեք, այստեղ մի 20 հոգու պետք է հանել։ Եթե ես համաձայնվեի այդ 20 սոլիստերին, որոնք իրոք ավելորդ էին, այսինքն ինչպես էին նրանք ընդունվել թատրոն, ես չգիտեմ։ Ես շատ դաժան կվերաբերվեի, որովհետև, հա, ստացել, որ ես եւ նախարարության կամ որոշ մարդկանց կամքը կատարեցի, եւ ես իրենց մարդն եմ արդեն։ Իրենց պետք էր այդ մարդկանց հանել, նրանք օգտագործեցին Բարսեղին Բոբոդյաձը, նա նրանց հանեց, ես արեցի հակառակը։ Ես հարցը բարձրացրեցի ժողովի ժամանակ, երբ արդեն առանձնացանք, ասեց, իսկ ասեցի կներեք, գիտեք, այստեղ շատ շատեր կան, դուք ճիշտ եք, միգուցե 20 հոգի պետք է հեռանա թատրոնից, բայց կա։ Այս քանի տարի են այդ մարդիկ այստեղ աշխատում։ Դուք այնտեղ կային տաղանդավոր երեխաներ, կային ձայն ունեցող ոչ միջին տաղանդի երկիչներ, Եվ կային ընդհանրապես մարդիկ, ովքեր իրավունք չունեն թատրոն մտնելու, որովհետև նրանք խոսել չգիտեն, ուր մնաց երկել կարողանան։ Այսինքն, պրոֆ անվորակ մարդիկ, պրոֆեսիոնալ անվորակ մարդիկ։ Ասի, իսկ միգուցե հիմա, գիտեք ինչ կա, ես ստոպ եմ տալիս, ես դրա իրավունքը ունեի, քանի որ նախագահն էի ժյուրի, ես ասի, ես ստոպ եմ տալիս հիմա այս նոր վերա ընտրության ժամանակ, Մի գուցե մենք վերաբերվենք այն մարդկանց, ովքեր նրանց ընդունել են։ Եթե դուք ասեք հանեցի հանեք այն մարդկանց մաքրեք, ովքեր ոչ մասնագիտորեն այսքան մարդու դժբախտացրել են, եւ այն դեպքում ասեցի իմ որոշումը ճիշտ կլիներ, որտեղ ես նրանց է կհանեի։ Եվ դուք պատկերացնու՞մ եք, ովքեր ուժեն պետք է թատրոնից դուրս գային։ Առաջին հերթին նրանք, ովքեր նրանց ընդունել են։ Այ եւ ձեր իմ պատասխան Հիմա հասկացաք, ինչու ես դժվար կամ վատ մարդ կարող եմ լինել։ Եթե վերաբերվում է, ուրեմն դուք մենք մարդկանց չենք կարող զրկել ընտրության իրավունքից, որոշում կայացնելու իրավունքից, բայց մենք խնդիր ունենք նույն թատրոններում ընտրությունների ժամանակ, նույն կոլեկտիվներում ընտրությունների ժամանակ։ Հիմա ոնց անենք, որ այդ ընտրության մեջ նախապատվությունը լինի ոչ թե անձնական հարաբերությունները, այլ մասնագիտական որակները, այլ ոնց անենք, որ մեր մեջից այդ ավանդույթը դուրս գա, այդ լավամարդ լինելու հանցավոր արատը։ Հիմա ես ձեզ ասում, Վարդան ջան, դա միևնույնն է եկավ, ինչու ես եթե հիշեք, եթե անգամ հետո բան կանայք, ես ասեցի, մի եթե մենք չունենք էլիտա, մենք ապագա չունենք, նշանակում է իհարկե ընտրությունը պետք է լինի էլիտայի կողմից։ Եվ մենք շարը չցենք ժողովրդին հետ, չէ՞ ձեր ընտրածը կամ եւ այն եւ այն։ Այսինքն էլիտան պետք է ապացուցի, ամենը տեսեք, լորդերի պալատ գոյություն ունի, մենք ունենք ազգային ժողով, նրանք նույնպես պետք է հասկանան, որ նրանց ընտրությունը շատ կարևոր է, մասնագետների ընտրությունը պետք է լինի, կամ ինչպես են ընտրում ակադեմիայի նախագահ, ժողովրդին ու չեն ասում, դեղ արդեն գիտական ժողով կա, չէ՞, ամեն տեղը մասնագիտական բանը, այսինքն իհարկե էլիտայի ընտրությունից հետո ժողովուրդը կարող է 1-2 կամ եթե դուք արդեն կասկածություն կասկածան կա, ենթագիտակցաբար հասարակմարտը կարող է սխալվել, նա որովհետև կեղտոտված չի հոգով, ինչպես եւ ունկնդրի մեջ, այն ունկնդիրը, որը մաքուր է, նա շատ ավելի լավ է տարբերում կեղծ արվեստը իրական արվեստից, որովհետև դա միանգամից գայթակղվում է, դա աստվածային նա միանգամից զգում է, նա եւ փշակավում է կամ լացում է կամ ուրախանում է եւ այլն։ Այդպես էլ մենք իհարկե եթե մենք ունենանք այդ մասնագիտական ընտրությունը, ժողովուրդը կմասնակցի եւ այդ ընտրության մեջ ժողովուրդը ճիշտ կլինի։ Այդպես որ այսօր դեռ մենք չունենք այդ էլիտան եւ չունենք այդ համակարգը, չունենք այդ խորհրդարանը, որտիսի կարողանանք մենք
ճիշտ ընտրություն կատարեն։ Սա է խնդիրը մեր։ Շատ անփոփելու համար կա բան, որ ասենք մենք չխոսասինք, բայց կուզենայինք մենք արդարանք։ Հիմնականը ես կտանցնեմ ամենադժվար բանն է, ինքը ինքներս մեզ չխափելը։ Մենք կարող ենք շատ ամեն ինչից խոսենք, մենք կարող ենք փնովել մեկը մյուսին, որ հետո գեղը։ Տեսեք, ես ամբողջ ժամանակ, դուք հիշում եք, ես մեկ անգամ որևէ մեկին, ոչ Ռոբերտ Քոչարյան, ոչ Սերժ Սարգսյան, ոչ ոքու չեմ փնովել, բայց ես ամբողջ ժամանակ ունեցել եմ հարվածներ, ունեցել եմ խնդիրներ նրանց հետ, բայց նախընտրել եմ անձամբ հանդիպել Սերժ Սարգսյանին և անձամբ նրան բացատրել այն ինչ ինձ հետ, համաձայն եմ այն ինչ ես առաջարկում, և այդպես էլ եղել է։ Նույնը այսօր, եթե ես համաձայն լինեմ որևէ բանի հետ, համաձայն չլինեմ, ես չեմ ուզում քննադատած լինել, ոչ թե որովհետև մի քննադատի, ոչ, հենց պետք է քննադատես, քննես և դատես, առանց դատողության մենք ոչինչի չենք ասնի, բայց այստեղ քննադատելու մեջ չի խնդիրը, երբ որ դու տեսնում ես, որ ակունքները, արմատները բոլորովին այլտեղ են գտնվում, բոլորիս մեջ են, որովհետև սա փոխելուց մենք չենք փոխվում, միևնույն է, որովհետև նույն հեղափոխությունից հետո ես տեսա մարդիկ, որ գարցեն ասում, բաս է, դու սա այդ ծանոթես, դու այդ արդեն տեղեր են ազատվել, սրանք կարան մեկ աղջկաս, մեկը հորողբորս տղում, բան ասում, գիտեք, բայց ինչի համար է, այսինքն նույն կգա երևի միած սուրբ մարդ, բայց կողքից էլի կսկսեն տալ բրդեր, ասել գիտեք, ինչ էսի վերցրա մեկին դասավորի այստեղ, և այնքան շատ են, դա այսինքն 99%-ը մենք ենք, այդ նույն երեխաներն են, որը կանֆետը վերցրել ենք, որտեղ կանֆետը կամ գեղեցիկ է կամ սովացեի, այն նույն երեխան է, որ ուրիշն է կանֆետը ցույց տա գնա, բայց դա ոչ մի մեղք չի, թող ժողովուրդը իրեն մեղավոր չզգա, որ ինքը պաշտպանել է ժամանակին Սերժ Սարգսյանին, որ ինքը եղել է ժամանակին Ռոբերտ Քոչարյանի կողքին, այսօր էլ այդ նույն քանակությունը մարդկանց կանգնած են, թող ոչ թե փոքրը, որոնք քաղաքական էլիտայի կողքն են կանգնած, չակերտներով էլիտայի, որ այսօր իբր զզվում ենք, իբր բան ենք անում, նրանք կգան վաղը կառավարության, օրինակ միևնույն է, մնացած էլի դարձակ ասեն զաստույթ կարող, խնդիրը մեր մեջ է, որ մենք կարողանանք մեզ զսպել այս ամեն ինչից, մնացածը վերևները այնպես կզսպվեն, իսկ եթե մենք թույլ տանք, որ նրանք մեզ զսպեն օրենքով, մենք կսկսենք հակադրվել, ոնց էլ երեխային միտը մենք սենք ծեծել, նրան օրենքների մեջ անտյուն կանգնացնել և այլն և այլն, մենք արդեն կսկսենք երեխայի մեջ չարություն արթնացնել, մեր հասարակությունը, որը այսօր աշխարհում երևաց բարեպաշտ և հզոր, ես դուխով բառը ընդհանրապես կհանեի, որովհետև դուխը արդեն անջատում է դատողությունը, այն բարեպաշտ, այո, դա բարեպաշտ հասարակություն էր, որը ունեցավ ուժ ուլտալու հարվածները ընդունելու և նոր քաղաքակրթություն ստեղծելու, որ նոր Հայաստանը լինի ինքնամաքրված, ինքնադատված, որովհետև եթե ես եմ դատում ինձ, ես իմ գլխի տերն եմ և ես այդ սխալը չեմ գործի, քանի որ դատավորը ես եմ, և հասարակությունը կլինի բարեպաշտ, քանի որ ինքը ինքնադատ է։ Իսկ այն թեորիաները, որ այսպես է կլինի, դա քաղաքական գործիքներ են, որոնք վերջում լավ չեն վերջանում։ Ես միգուցե շատ բարդ բան ասեցի, մարդկանց համար դա շատ դժվար է ինքնադատ լինելը, բայց որովհետև ախր չէ, որ դու երբ որ արևով ես երթվել, դա քո պատիվն է, քո աստվածային է, քո աստվածը քո արևն է, իհարկե, քո լույսն է, քո ամեն ինչն է, եւ որտեղ լուսավորությունը հենց գիտեր, հենց գիտե դրան կա լուսավորության մինիստրություն ենք ասում, չէ։ Հիմա մի հարցում եմ, առաջի զրույցն է, ես պետք է տեղադրեմ, ասենք համացանցում, էական ճիշտ կան կդիտեն, կդիտեն նրանք, ովքեր հետաքրքրված են մեր կարծիքներով, մեր տեսակետով, դա բոլորը էական չի, բայց հարց առաջի ասա մոտոս, ես չեմ մտածել մեր զրույցը ոնց է կոչվելու, և ընդհանրապես ես շատը, որ ես մտադիր եմ ես զրույցների շատ, որ լինի, ինչ անունա ունենալու, որնեք ես չեի մտացել, ես մտացեցի հիմա գուծ է դուք կարծիք ունենակ, ես հարցնել, դուք ոնց կվորայք էիք, ես մեզ զրույցը ինչ անունվ անտակ կարար լիներ։ Երդը մենք հիմնական խնդիր ինչի մասին մենք խոսեցինք, ինքնաճանաչողություններ և ինքնախապեյություններ,
Միգուցե դրանք ինչպես նավասարդյան խաղերը կոչեցի ճանաչիր ինքդ քեզ եւ արարիր, լավ կլիներ, որ սա մեր ինքնաճանաչողության բազա արմատները լինեին։ Եվ ինքնաճանաչողությունը ինքնախաբերության վրա հիմնվել, հասկանում եք, հենց էս է։ Մեր խնդիրները գալիս են մեր ինքնախաբերությունից։ Եվ մտածի, Վարդան ջան, դուք ինքներդ գտնեք միգուցե ավելի Շատ շնորհակալություն, ինձ որ շատ հաճելի է, շատ ուրախ եմ, հետագայում որ դիտեն, իրանք էլ կգտնեն ուսանելի և գուզե հաճելի պահեր իրանց համար, ամեն դեպքում, ես կարծում եմ ցանկացած մարդ, օրվա վերջում ինքը իրան պետք է հարցեր տա, էլի, որտեղ ուղիղ նրա համար չի, որ դու եզակացություն ես, դու անդադար պետք է հարցեր տաս, նոր բաներ, նոր հարցազրույցներ ունենաս, Դա եկել ինքն քո ինքնակնդրական սկիզբը երևի։ Այո, ինքն իրենով, ինքնադատ լինելով։ Հուսով եմ մեր ես։ Հուսով եմ ես մեր զրույցը մարդկանց ստիպի հարցեր տա։ Եվ դարպես մի քիչ այլ անկյան սեկցիան։ Թող քննարկեն, թող մտածեն, ինչ խոս։ Երավ, շնորհակալություն, լավ մնացեք։ Աջակցություն։